հետևությունը այն էր, որ շատ դեպքերում այդ թվում հենց դատագենետիկական փորձակության եզրակացությունների տրամադրման առումով ոչ պատշաճ ժամանակին և ոչ մատչելի տեղեկատվության տրամադրումը իրավասում արմինների կողմից հանգեցրել է շատ դեպքերում նման փորձակնությունների եզրակացությունների նկատմամբ հավատի ու արժանահավատության պակասի, ինչը ավելի է խորացրել առանց այդել հոգեբանական ծայրահեղ դժվար իրավիճակում գտնվող հարազատների թե հոգեբանական վիճակը և թե նրանց ու նաև հանրային ընկալումներ այս առումով։ Հաջորդ մեծ խումբ խնդիրը մեր արձանագրած հոգեբանական ինստիտուցիոնալ ձևով հոգեբանական աջակցության տրամադրման բացակայությունն է եղել։ Մենք սա իդեպ արձանագրել ենք ոչ միայն անհայտ կորած անձանց հարազատներին տրամադրվող հոգեբանական աջակցության առումով, բայց նաև զոհված զինծառայողների, նրանց ընտանիքի անդամներին տրամադրվող աջակցության իմաստով։ Պիտի նաև ասեմ, որ Պաշտպանության նախարարության հետ մեր հաղորդակցության արդյունքում մենք բնականաբար տեղեկություններ ստացել ենք պաշտպանական գերատեսչության կողմից իրականացված այսպես լայնածավալ աշխատանքների առումով հոգեբանների ներգրավման և այդ ծառայությունները ինչ-որ ձև հասանելի դարձնելու առումով, բայց մեր հետևությունը հանգում է նրան, որ այդ քայլերը առավելապես այսպես քաոտիկ իրավիճակային ու դիսկրետ են, նրանք չեն կրել ինստիտուցիոնալ բնույթ, ինչը նաև դժվարացրել է շատ դեպքերում պաշտպանական գերատեսչության աշխատանքը իր հիմնական կենտրոնանալու համար իր հիմնական խնդիրների լուծմանը։ Հոգեբանական աջակցության ժամանակին չտրամադրումը ու նաև դժվարացրել է հետագայում ու ռիսկեր է ստեղծել անձանց հոգեկան առողջության խնդիրների խորացման առումով, և դրա վերաբերյալ մենք ունենք կոնկրետ փաստեր ու նաև բողոքների ուսումնասիրության արդյունքներն են վկայում այդ մասին։ Մյուս մեծ խումբ խնդիրները մեր հետևության, որ բերել են մեզ այդ հետևության, դա անհայտ կորած անձանց կարգավիճակի բացակայությամբ պայմանավորված համապարփակ իրավական շրջանակի կարգավորումների բացակայության պայմաններում սոցիալական երաշխիքների, նրանց տրամադրվող աջակցության, հասանելի ծառայությունների, այս բոլոր խնդիրների վերաբերյալ առաջինը տեղեկատվության պակաս, անորոշություն, որ մարմիններին է պետք դիմել, անորոշություն, ինչպիսի ծառայություններ են հասանելի, և անորոշություն, ինչ անել եթե։ Այսինքն, այս համապարփակ կարգավորումների ու կարգավիճակի հետ կապված օրենսդրական բացերը ու նաև պետական մարմինների հորիզոնական աշխատանքի դժվարությունները, սա կարող ենք միանշանակ պնդել, հանգեցրել են նրան, որ շատ դեպքերում անհայտ կորած անձանց հարազատները ոչ ժամանակին են ստացել կամ չեն ստացել այդ տեղեկատվությունը, կամ չեն ստացել այդ ծառայությունները, չեն օգտվել կամ դժվարություն են ունեցել օգտվելու հասանելի ծրագրերից, աջակցության ծրագրերից, սոցիալական երաշխիքներից և այլն։ Մեր արձանագրած խնդիրները բազմաթիվ են, բայց հիմնականում փորձեցի մեծ խմբերի մեջ առանձնացնել սրանք էին։ Կարծում եմ, որ զեկույցը լավ փաստեր է ներկայացնում, լավ հիմք է քաղաքականություն մշակողների համար, հետևությունների և գործողությունների համար։ Ուզում եմ նաև այսօրվա առիթ օգտագործել ասելու, որ պաշտպանին առընդեր մենք ունենք զինծառայողների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող խորհուրդ, հասարակական խորհուրդ, և խորհուրդի հանդիպումը առաջիկա հաջորդ չափատվա ընթացքում մեր օրակարգում է, բոլոր իրավասու կամ ակտիվ դերակատարները կստանան այդ հրավերները, և մենք կարծում ենք, որ բաց ու անկեղծ քննարկումներն են, որ միայն բերելու են մեզ լավ հետևությունների, որովհետև եթե մենք խնդիրները հստակ բոլորս անկեղծ չարձանագրենք, մենք չունենք նաև դրանց լուծելու հնարավորությունը, կարող ենք բաց թողնել։ Ինչ խոսք, պատերազմը մեծ, մեծ մարտահրավեր է եղել, բայց նաև կարծում եմ այն դասեր քաղելու այսպես հնարավորություն է, որը մենք չպիտի բաց թողնենք, իսկ մենք ուշանում ենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Գրիգորյան։ Առաջի Ղարաբաղյան առաջի պատերազմից հետո անհայտ կորածների խնդիրների ուսումնասիրության հիման վրա մենք ինչ 2016 թվականին, ինչպես նշեց պարոն Ամիրյան, 2003-2004 թվականից անդհատ օրակարգում հենց ձևակերպել էինք անհայտ կորածի մասին օրենքի ընդունման անհրաժեշտությունը, որպեսզի համակողմանի կարգավորում և լուծում տրվեն այն բոլոր խնդիրներին, որ մարդիկ ունենում են
իրենց հարազատի անհայտ կորելու արդյունքում եւ նրանց իրավունքների ապահովման։ Ցավոք սրտի նույնիսկ այս հարցը մարդու իրավունքների ռազմավարությունն գրկվել էր, հետո հանվեց։ Մի կարևոր առանձնահատկություն կա այս երկրորդ պատերազմի հետ կապված, որը չկար առաջի պատերազմից հետո։ Դա նույնականացման հնարավորությունն է, եւ ես առումով ուզում եմ հատուկ նշել, շեշտել միջազգային կարմիր խաչի ներդրումը այդ նույնականացման մեխանիզմների, հա, ինստրումենտների, որովհետեւ հիմա հնարավորություն է տալիս մասունքների կամ այդ աշխատանքը կատարել, որը նույնիսկ կրկնեմ, առաջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ չկար օբյեկտիվ իհարկե հանգամանքներ, որ պետությունը նոր էր եւ այլն, բայց դա շատ կարեւոր էր։ Եվ ես առումով իհարկե ուսումնասիրության մեջ հատուկ ուշադրություն ենք դարձրել այդ աշխատանքների իրականացման ընթացքին, որովհետեւ դա հենց նաեւ ճակատագրի վերաբերյալ տեղեկությունների ապահովման կարևոր ինստրումենտներից մեկն է։ Սա մեկ, եւ երկրորդը, ինչպես նշվեց, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի կողմից ընդունվել է հատուկ բանաձև Հարավային Կովկասում անհայտ կորածների խնդիրների վերաբերյալ, եթե ասեմ մի հետաքրքիր ուշագրավ բան, որպես ինֆորմացիա։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի միգրացիոն կոմիտեի հատուկ զեկուցողը Հարավային Կովկաս այցելել էր այն բանից հետո, երբ որ այն ժամանակ դեռ կար երկխոսություն ադրբեջանական կազմակերպությունների հետ, համատեղ գրություններ ուղարկվեց անհայտ կորածների հարազատների կողմից Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին, եւ որոշ ժամանակ անց այդ հատուկ զեկուցող այցելեց։ Սա իդեպ երկրորդ զեկույցն է, որտեղ մի առաջի զեկույցը վերաբերում Բալկանյան թերակղզում պատերազմին։ Հիմա չկա այդ երկխոսությունը, եւ հիմա մենք, եւ որտեղ հումանիտար իրավունքի խնդիրները, հատկապես խոսքը վերաբերում է անհայտ կորածների գտնվելու վայրի տեղեկությունների հայթայթման կամ ձեռքբերման եւ տրամադրման առումով, առանց երկխոսության չի կարող լինել, եւ ցավոք սրտի այն հումանիտար աղետը եւ իրավունքների ոտնահարման այն վիճակը, որ հիմա տեսնում ենք այս գազամատակարարման հետ կապված կոնկրետ ամենավերջին, ցավոք սրտի հիմքեր չի տալիս մտածելու կամ նույնիսկ ակնկալելու, որ կարող է երկխոսություն լինի անհայտ կորածների ճակատագրերի բացահայտման կամ ճշտման ուղղությամբ մյուս կողմի երկխոսություն, եւ չունենք նաեւ այն գործընկերները, որոնք գոնեին առաջի Ղարաբաղյան պատերազմից հետո կար երկխոսություն, հիմա դա էլ է վերացած, եւ ես առումով իհարկե մենք ակնկալում ենք, որ այս եւ նաեւ ձեր ջանքերով եւ նաեւ գուցե պետության ջանքերով վերստին դիմել Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողովին, երկրորդ, ուրեմն Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո անհայտ կորածների վիճակի հետ կապված բանաձևում ամրագրված վիճակը, մոտեցումները ուսումնասիրելու, անդրադառնալու եւ կողմերի պատասխանատվությունը այս առումով հետազոտության եւ ուսումնասիրության առարկա դարձնելու։ Սա շատ կարեւոր հնարավորություն է, որպեսզի չեղքենք այս հումանիտար իրավունքների, հա, իրականացման, ապահովման այն պատը, հա, սահմանափակումը, որ գոյություն ունի։ Եվ ես առումով մենք ակնկալում ենք նաեւ ձեր անմիջական աջակցությունը եւ դա շուրջ համագործակցությունը։ Եվ ես առումով նաեւ Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների այն ներկայացուցիչները, որոնք ներկա են, ակնկալում ենք նաեւ ձեր աջակցությունը այդ հարցում, ձեր կառավարությունների կամ խորհրդաժողովում ներկայացուցիչների միջոցով այս հարցապնդումը կամ այս առաքելությունը ապահովելու ուղղությամբ պատշաճ ջանքեր եւ անդաշեշ ջանքեր գործադրելու առումով։ Ես կուզենամ հիմա խոսքը տրամադրել մեր կազմակերպության ներկայացուցիչին Արմինե Սադիկյանին, որը կներկայացնի, թե ինչպես է հավաքագրվել այս տվյալները եւ ինչ ընդհանուր խնդիրներ ենք, ուրեմն, ամրագրել, որի մասին մի մասով պաշտպանը ներկայացրեց իրենց տվյալների հիման վրա։
Ուղղակի ասեմ, որ երեկվա քնչական կոմիտեի հրապարակաստվյալներով 199 էր, կարծեմ, որ հիմա երեկվա տվյալներով արդեն մի թիվը, ես քնչական կոմիտեն երեկ հրապարակել է, թիվը անդադ ուրեմն փոխվում է նվազելու իհարկե ուղղությամբ, ես էստեղ ասեմ, որ մենք պատերազմական գործողությունների սկսելուց հետո հոկտեմբերի 5-ին էր, կարծեմ, բացեցինք թեժգից, ունենալով նախկինում փորձը, որ այս պատերազմական իրավիճակում պարոնավիճան այստեղ է, որ հնարավոր է լինի տեղեկատվության, սենց ասենք, հավաքագրման հետ կապված խնդիրներ, 5 աշխատողներ առանձնացեցինք, որ այն մարդիկ, որոնք իրենց հարազատների վերաբերյալ տեղեկություններ չունեն, ներկայացնեն տվյալներ եւ մենք հավաքագրում ենք եւ բարբերաբար ներկայացնում ենք պաշտպանության նախարարության, այսինքն ժամանակի ընթացքում այդ թիվը մոտ 700 քանի հոգի որ դիմել էին, դրանց թիվը ժամանակի ընթացքում աշխանաբար նվազեց եւ այդ դրանցից փաստորեն մենք մի մասի հետ, զգալի մասի հետ ունեցել ենք այդ հարցազրույցների եւ նրանց պատկերացման և նրանց արձանագրված խնդիրները մի ենք բերել և հիմա այդ ամենը ներկայացնելու համար խնդրեմ Արմին։ Շնորհակալություն։ Ողջույն բոլորին, ես կփորձեմ հնարավորինս հակիրճ ներկայացնել, որտեղ այն ինչ ներկայացնելու եմ առավել մանրամասն զետեղված է երկլեզու զեկույցի մեջ, ցավոք անգլերեն տարբերակը միայն սեղմակիրն է, հայերեն տարբերակում առավել մանրամասն է ներկայացված այն բոլոր խնդիրները եւ աշխատանքները, որոնք իրականացվել են։ Շատ լավ տեղյակ լինելով առաջին պատերազմի ժամանակ անհայտ կորածների խնդիրներին, մենք որոշեցինք, որ այո, այդ խնդիրները գնալով ավելի են շատանալու եւ ավելի խորանալու, եւ որոշեցինք այս ուսումնասիրությունը կատարել եւ ինչպես պարոն Սակունցը նշեց, հոկտեմբերի 5-ից սկսեցինք թեժ գծով տեղեկություններ ստանալ եւ տեղեկություններ ստացել ենք ավելի քան 1000 քաղաքացիներից մոտ 700 անհայտ կորածների վերաբերյալ։ Երբեմն աշխատել են 24 ժամյա ռեժիմով եւ հարազատները փորձել են տեղեկություններ ճշտել մեզանից, չնայած մեր նպատակն է եղել տեղեկություններ հավաքագրել իրենցից, որպեսզի որևէ մանրամասն, որևէ փոքր տեղեկություն չկորչի, եւ կիսվել ենք այդ տեղեկատվությամբ, համակարգել ենք, հավաքել ենք եւ կիսվել ենք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ։ Եվ կուզենամ ներկայացնել, թե ինչպես ենք մենք ներառել մեր ուսումնասիրության մեջ այս ընտանիքներին, քանի որ որոշակի սոցիոլոգիական մեթոդ չենք կիրառել, որովհետև փորձել ենք հանդիպել բոլորին, ովքեր դիմել են կազմակերպություն։ Իհարկե ժամանակի ընթացքում այդ 700-ը, այսպես ասած, ըստ տարբեր ցուցակների, որովհետև ոմանք գտնվել են ողջ, ոմանք հայտնվել են զոհվածների ցուցակում կամ մարմիններն են գտնվել, և մինչ այսօր մենք ունենք մոտավորապես 200 անձանց վերաբերյալ, անհայտ կորածների վերաբերյալ տեղեկություններ, սակայն հնարավորություն ենք ունեցել միայն հանդիպել 104 անհայտ կորած ընտանիքների հետ։ Եվ փորձել ենք ներառել բոլոր մարզերը և ստացվել է աշխարհագրական տարածքը հնարավորինս ներառել, հիմնականում փորձել ենք նաև գյուղական համայնքներից ընտանիքներին հանդիպել, որոշ ընտանիքների հետ հանդիպել ենք արդեն իրականացվող հարցազրույցների ժամանակ, որտեղ շատ ընտանիքների հետ կապը կորցրել ենք, որտեղ մասամբ կոնտակտների պակասի պատճառով կամ բացակայության, երբեմն մարդիկ փոխել են բնակավայրերը եւ հնարավորություն չի եղել բոլորի հետ հանդիպել։ Հարցազրույցները իրականացվել են, այսպես ասած, մոտ 50%-ով գյուղական համայնքներում, մոտ 50%-ով քաղաքային համայնքներում։ Հարցազրույցները դեմ առ դեմ, այսպես հարցազրույցի, անմիջական զրույցի միջոցով է իրականացվել, և մենք պատրաստել ենք հարցազրույցավարներին, հաշվի առնելով տեղեկության սենսիտիվությունը, զգայունությունը և նաև տվյալների հետ աշխատելու կարևորությունը։
Մենք պատրաստել ենք մեր հարցազրույցավարներին, նաև ովքեր աշխատել են զույգերով եւ փորձել ենք այդ զույգերից մեկը ներառել իրավաբան մասնագիտությամբ, որովհետեւ այդ հարցազրույցների ժամանակ նաև շատ ընտանիքների դրամադրվել է խորհրդատվություն տարբեր իրավական խնդիրների վերաբերյալ, որոնք առաջացել են այդ ընթացքում, գիտեք, տարբեր որոշումներ են ընդունվել թե սոցիալական ապահովության հետ, թե կարգավիճակի հետ կապված, եւ նաեւ փորձել ենք մեկտեղել այդ աշխատանքը։ Նաեւ հատուկ դասընթաց ենք իրականացել հարցազրուցավարների հետ, որպեսզի կարողանանք կանխել նրանց մոտ հնարավոր հուզական այրման դրսևորումները, քանզի շատ դժվար է ընտանիքների հետ այդ տեղեկատվության հետ կապված զրուցել, փորձել հավաքագրել, դեպ ընտանիքները գտնվում են շատ դժվար կացության մեջ։ Ու նաև ուսուցանել ենք այն ունակությունները, որ մարդիկ այնուամենայնիվ պետք է մնան գաղտնի, մենք չենք բացահայտել որևէ հարցազրույցի մասնակցի ինքնությունը, փորձել ենք հնարավորինս գաղտնի պահել եւ այդ տվյալները ավելի ընդհանուր վերլուծության են ենթարկվել։ Ես կանդրադառնամ այն հիմնական խնդիրներին, որոնք բացահայտվել են։ Առաջին հիմնական, այսպես կարմիր, թելի պես գնացող խնդիրը դա տեղեկատվության ստացման իրավունքի ապահովելու բացակայությունը պետական մարմինների կողմից։ Ընդ որում դա կլինի թե ճակատագրի վերաբերյալ, կորչելու հանգամանքների վերաբերյալ, թե նույնականացման գործընթացի հետ կապված, հա, մարդիկ երբ որ անցել են նույնականացում, դրա արդյունքների վերաբերյալ տարական տեղեկության փոխանակման վերաբերյալ տեղեկատվության ստացումը, որը շատ վատ, այսպես, հա, մակարդակի վրա է գտնվել ամբողջ այդ ընթացքում, թե պատերազմական գործողությունների, թե պատերազմական հետ պատերազմյան շրջանում։ Նայեք, պաշտպանության նախարարության կողմից, ինչպես նաև վարչապետի աշխատակազմի կողմից, ում նաև հղել ենք այդ հարցումը, անհայտ կորածների թվի վերաբերյալ կազմակերպությանը ներկայացվել է մի գրություն, որում ասվում է, որ դա համարվում է պետական գաղտնիք, հա, մեջբերելով անձի գաղտնիության, տվյալների գաղտնիության եւ տեղեկատվության ազատության մասին օրենքների համապատասխան ինչ-որ հոդվածներ։ Այնինչ այս մոտեցումը անհասկանալի է, որտեղ նույն ամբողջ պատերազմական ժամանակահատվածում եւ պատերազմից հետո այդ տվյալները այս կամ այն կերպ որևէ միտեղ ներկայացվել են եւ այդ մերժման հիմքերը չներկայացնելը, թե ինչու կա արգելք այդ տեղեկությունը չներկայացնելու հասարակական կազմակերպությանը եւս անհասկանալի է եղել։ Անհայտ կորած անձանց վերաբերյալ առկա չէ մեկ միասնական տեղեկատվական բազա։ Մարդու իրավունքների պաշտպանը եւս անդրադարձավ այդ հարցին, որ ընտանիքները գտնվելով այդ դժվար կացության դժվար վիճակում փորձել են ինչ որ մի մարմին գտնել այդ պահին, ում կկարողանան, որպեսի որոշակի տեղեկություններ ստանան կամ փոխանակեն, եւ ստիպված են եղել տարբեր մարմինների, աշխատանքային խմբերի կամ, չգիտեմ, կամ գոյություն ունեցող եւ այդ ընթացքում ձևավորված տարբեր աշխատանքային խմբերի դիմել հասարակ տեղեկություններ փոխանակելու համար։ Դիմել են հասարակական կազմակերպությունների, դիմել են բնականաբար Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին, մարդու իրավունքների պաշտպանին, այսինքն այնքան բազմազան է դա եղել, եւ այդ բազմազանության եւ մեկ միասնական մարմնի բացակայության պատճառով նաեւ շփոթում եւ անվստահություն է առաջացել շատ ժամանակ պետական մարմինների նկատմամբ։ Եվ հենց այստեղ է, որ մենք կարևորում ենք անհայտ կորածի մասին օրենքի ընդունումը, որովհետև այդ օրենքով նաև կլուծվեր մշտական մարմնի գոյության հարցը, որտեղ այդ մարմինները, երբ որ ստեղծվում են զուտ հատվածային, իրենք համակարգային բնույթ չեն կրում, այսպիսի դժվարությունների են հանդիպում։ Նույնը կարող եմ ասել սոցիալական ապահովության խնդրի հետ կապված, որովհետև երբ որ հատային որոշումներ ես ընդունում սոցիալական աջակցություն ապահովելու համար, նաև այդ ժամանակ փորձելով ընտանիքների վրդովմունքը մարել եւ այլն, ինքը հատվածային մոտեցում է եւ եւս կարիք ունի համապարփակ լուծման, ինչը նաեւ կլուծվեր
վերստին այս օրենքի ընդունման միջոցով։ Ընթացքում ընդունվեցին օրենսդրական փոփոխություններ քաղաքացիական օրենսգրքի մեջ։ Կառավարության որոշումներ ընդունվեցին, որպեսզի անհայտ կորած ընտանիքները կարողանան սոցիալական աջակցության ծրագրերից օգտվել, ինչ որ մի պահի տեսան, որ 6 ամսով, 6 ամսվա այդ ժամկետը բավարար չէ, երկարացվեց 9 ամսվա, այնուհետև 12 ամսվա, որից հետո ընտանիքները արդեն պարտավոր են, այսպես ստիպված են դիմել դատարան անհայտ բացակայող ճանաչելու պահանջով, հետագայում հնարավորություն ունենալով հիմնադրամի շահառու դառնալ եւ օգտվել այդ շարունակական բնույթ կրող աջակցությունից, ինչը եւս համակարգային մոտեցում չէ, իսկ այստեղ էլի պետք է մշտական բնույթ կրի։ Մյուս հարցը, որի խումբ խնդիրը, դա այդ պետական մարմինների կամ այդ աշխատանքային խմբերի, այսպես քաղաքացիների հետ, ընտանիքների հետ աշխատելու կարողությունների պակասն է։ Հա, տարական վերաբերմունքի հարցերը հաշվի չեն առնվում։ Զեկույցում կարող եք տեսնել, որ հիմնականում ընտանիքները բախվում են անտարբերության։ Այսինքն տեղեկության տրամադրման ամենաչնչին պահանջի դեպքում իրենք բախվում են անտարբերության, եւ մենք գտնում ենք, որ այն մարմինները, ովքեր պետք է աշխատեն ընտանիքների հետ, պետք է ունենան բավականին լուրջ կարողություններ ընտանիքների հետ աշխատելու եւ հաշվի առնեն այն առանձնահատկությունները, որ պահանջվում են ընտանիքների հետ աշխատելու համար։ Շատ մեծ անվստահություն կա նույնականացման գործընթացի հետ կապված։ Դուք նաեւ զեկույցում կարող եք առանձին այդ անձանց խոսքերից նաեւ տեսնել, թե ինչպիսի հակասական իրավիճակներում են հայտնվել նույնականացման ընթացքում։ Իդեպ մի շատ կարևոր խնդիր կա, որ ուզում եմ ընդգծել այս առումով։ Ընտանիքները երբեմն մտահոգված են եւ նաեւ կարող են վստահ ասել, վախենում են դիմել դատարան անհայտ բացակայող ճանաչելու պահանջով, որովհետեւ կարծում են, չեմ կարող ասել որտեղից են դա վերցրել, բայց կարծում եմ, որ եթե իրենք դիմեցին դատարան, օգտվեցին այդ աջակցման ծրագրերից, այլևս դադարելու է որոնողական աշխատանքներն իրենց հարազատների։ Եվ այն բոլոր աշխատանքները, որ կատարում ենք մենք ծնողների հետ, բացատրելով, որ մեկը մյուսի հետ բնավ կապ չունի, այսինքն որոնողական աշխատանքների դադարեցումը պայմանավորված չէ դրանով, այնուամենայնիվ այդ մտահոգությունը մնում է ընտանիքների մեջ։ Այս աշխատանքները, այս գիտելիքները կամ այդ ինֆորմացիան պետք է տրվի ընտանիքներին, պետք է պետական մարմինները անհրաժեշտ միջոցառումներ կամ անհրաժեշտ աշխատանքներ իրականացնեն ընտանիքների հետ։ Գիտեք, հոգեբանական հարցը շատ կարևորում ենք, այդ որովհետև այս խնդիրը, երբ որ մենք իրականացրել ենք 104 ընտանիքների հետ, դա չի վերաբերում միայն 104 անձանց, դա վերաբերում է ընտանիքի մյուս անդամներին եւս։ Առնվազն այս ուսումնասիրության մասնակից 104 հոգին ապրում է եւս ավելի քան 350 հոգու հետ, ընտանիքի տարբեր անդամների հետ, եւ այս ընտանիքի բոլոր անդամներն են մասնակից լինում այդ գործընթացի, եւ պետական մարմինները ընդհանրապես որևէ հոգեբանական աշխատանք չեն տրամադրում։ Այդ ընտանիքներում կան անչափահաս երեխաներ, կան դեռահասներ, որոնց հետ այդ աշխատանքները անհրաժեշտ են, պետք է ինստիտուցիոնալ մակարդակի վրա դրվի։ Նաև շատ կարևոր անդրադարձ են կատարել զեկույցում տարբեր զորամասեր, ի սկզբանե զորակոչված անձանց պատերազմի ժամանակ տեղափոխման, այլ վայրեր տեղափոխվելու հարցին։ Իհարկե պատերազմական գործողություններով պայմանավորված դա կարևոր է եւ անհրաժեշտ է այլ զորամաս զորակոչվածներին տեղափոխել, սակայն մի տեսակ կա ոչ տրամաբանական, չկապակցված կամ անվստահելի այսպիսի դեպքեր ծնողների կամ հարազատների մոտ, թե ինչու է իրենց հարազատը հայտնվել մի զորամասում, որտեղ չպիտի լիներ կամ կարող էր մնալ։ Մենք այս հարցին էլ ենք ավելի մանրամասն անդրադարձել, այստեղ իրավական որոշակյության հարց կա։
սկնդալ պետք է հիմնավորված լինի, որքանով էլ որ օրենսդրական կարգավորում, իրավական կարգավորում ունենա այս հարցը, սա եւս մի բան է, որ անվստահություն է առաջացնում ընտանիքների մոտ։ Եվ իհարկե եւս մեկ անգամ ամփոփելով ուզում եմ անդրադառնալ վերաբերմունքի հարցին, դա շատ կարեւոր է, երբ որ ընտանիքները բախվում են ընդ որում բոլոր մարմինների կողմից անտարբերության եւ այսպես սկսում են սեփական նախաձեռնությամբ ամեն ինչ անել, որպեսզի աշխատանքներ, գիտեք, նաեւ երբ մենք դիտարկումներ ենք արել բնակարանային պայմանների, եկամտի, ֆինանսական միջոցների հետ կապված, մենք բախվել ենք նաև դեպքերի, երբ մարդիկ ստիպված են եղել վարկային պարտավորություններ կրել, որպեսզի կարողանան որոնողական աշխատանքներ կատարել։ Նաև մենք գիտենք, որ բազմաթիվ ընտանիքներ անձամբ են ներգրավել որոնողական աշխատանքներին։ Հա, ինքս շատ ծանր աշխատանք է, ծնողը ինքը անձամբ իր որդու որոնողական աշխատանքներին մասնակցել։ Սա խոսում է պետական մոտեցման, պատշաճ մոտեցման բացակայության մասին։ Շնորհակալություն, եթե հարցեր լինեն, սիրով կարող եմ պատասխանել։ Շնորհակալություն, Արմինե, ես իհարկե զեկուցում կարող եք տեսնել մի քանի առաջարկություններ, բայց զեկուցում ամեն ինչ չի իհարկե ներգրավում, բայց ասեմ հետևյալը, վերջի հանգամանքներից մեկը, որը վերաբերվում էր թե ինչի հետևանքով զինծառայողը հայտնվեց այնտեղ, որը բացի զինվորական հրամանով կամ զինվորական իրավիճակով պայմանավորված, ուրիշ հարցեր է ծագում։ Եվ ես հիշեցի 2016 թվականի քարորիայի ժամանակ մենք զեկույց էինք հրապարակել 77 մահացածներից 61-ի հետ, կարծեմ, չէ՞, զոհվածներից։ Այն ժամանակ արձանագրեցինք սոցիալական արդարության հետ կապված լուրջ խնդիր, երբ որ մահացածների այդ 61-ից գերակշիռ մասը 90%-ը սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներ էին։ Թե ինչպես է լինում, որ այս սոցիալական անարդարությունը կամ շերտավորումը դրսևորվում է, սա առանձին քննարկման հարց է, բայց սա շատ կարևոր հարց է, որպեսզի հարազատների մոտ այդ անարդարության զգացումը գոնե ինչ-որ կերպ փարատվի։ Ճիշտ հասկացեք, սա լուրջ հարց է, եւ ես առումով պետությունը պարտավոր է ուսումնասիրությունը կատարի եւ հետամուտ լինի։ Դրա համար մենք հատուկ էստեղ նշել ենք, թե այդ որոշակիությունը, թե ինչպես է լինում, որ կոնկրետ մարդիկ հայտնում են այնտեղ, որտեղ եւ կոնկրետ մարդիկ են հայտնվում, հա, առանց սոցիալական, անկախ սոցիալական կարգավիճակից, սա առանձին լուրջ խնդիր է, եւ սա արդեն ռազմական հրամանատարության կամ պետական մոտեցման մասին է խոսքը, որտեղ դա պատասխանատվություն է քաղաքացիների ճակատագրի առջև, անկախ նրանց սոցիալական, ուրեմն, կարգավիճակից։ Անհայտ կորածի մասին, օրենքի մասին խոսվեց։ Իդեպ, օրենքի նախագիծը մշակվել է դեռևս 2007-8 թվականին, չէ՞, ինչ քան հիշում եմ, նախագիծը ավելի շուտ 5 թվականին մշակվել է, այն ժամանակ մինչ հեղափոխությունը արտաքին գործերի նախարարության ամբրելայի տակ բոլոր գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ, միջազգային կարմիր խաչի մասնակիցների աջակցությամբ, եւ դա, ասում եմ, շատ կարեւոր կարմիր խաչի աջակցությունը ինքնին այդ խթանելու համար նախագիծը մենք ենք մասնակցել։ Նախագիծը մշակվեց, ներկայացվեց, մի պահ եկա, որ անսա որոշ ժամանակ, ասենք լավ, դե մենք ունենք այդպիսի մի վատ բնավորություն, եթե մի հատ խնդիր կա, մոռացության չենք տալիս, շտապես հետամուտ ենք լինում, որպեսզի այդ խնդիրը լուծվի։ Բնին ենք հարցնում, նախագիծը գտնում է արտադրության նախարարությունում, արտադրության նախարարությանն ենք հարցնում, թե բա բնույթը մա գտնվում։ Կարճ ասած, նույնիսկ մի հատ հրապարակում տարածեցինք, որ անհայտ կորածի մասին օրենքի նախագիծը անհայտ կորել է երկու գերատեսչությունների միջև, հա, այսպես մի հատ իրավիճակ արդեն
ԱԳՆ-ն է։ Հիմա քանի գերատեսչություն հիշատակվեց միջգերատեսչական հանձնաժողովի մասին։ Ես բարձրաց ասեմ, այդ միջգերատեսչական հանձնաժողովի կազմում մի անգամ հնարություն եղավ հեղափոխությունից հետո ընդգրկվել, որտեղ ազգային ամտանգության ծառայություն, պաշտպանության նախարարություն, արդարադատություն եւ այլն եւ այլն, այս միջգերատեսչական հանձնաժողովը հստակ կարող եմ ասել, որ պաշտպանության նախարարությունը չէ այն մարմինը, որ պետք է զբաղվի անհայտ կորածների ընտանիքների ճակատագրով, որտեղ ինքը որպես գերատեսչություն, որը պատերազմի համար պատասխանատու է, ինքը շահագրգիր չի, ա բոլոր հանգամանքների, հա, ու բացահայտման ուղղությամբ։ Ղարաբաղյան առաջի պատերազմի ժամանակ մենք ունեինք այդ խնդիրը, որ հանգամանքները անհայտ կորելու հետ կապված ուղղակի կապ ունեին հնարավոր քրեական հետապնդում ենթադրող գործողությունների հետ։ Նկատի ունեմ հանգամանքների բանով։ Ի դեպ ասեմ, ես պատերազմից հետո կա այդպիսի մի քանի նախադեպ, մեկը Թումանյան փաստաբանական գրասենյակի կողմից է վարվում, մենք ենք աջակցում անհայտ կորելու հանգամանքների հիմքով, որը քրեոյին հետապնդելի գործողություն է բանանում, կասկածվում քրեական գործի վարույթի իրականացում, այսինքն որոնք այն հանգամանքները, որ հետևանքով մարդ անհայտ կորել է, դրանում մեղավորությունն են որոշակի հրամանատարներ, եւ ես առնում քրեական գործահոսված առաջի Ղարաբաղյան պատերազմի ժամանակ վկայություններ չկար ոչ ցնողների կողմից, ոչ էլ որևիցե կողմ, բայց հիմա գոնե 1-2 գործ այդպեսի կա, մեկը ասեցի փաստաբանական գրասենյակի կողմիցա, մի հատ գործել մենք ունենք։ Սա հետա եւ մենք հրավիրել ենք քննչական կոմիտեին, ոչ թե մեզ նախաքննության գաղտնիք ասի, այլ դրա հետ կապված ինչ դժվարությունների հետ է առնչվում քննչական կոմիտեն եւ ինչ աչակություն կարող է լինել եւ ինչ է պետ, որպեսզի քննությունը կարողանա իրականացվի, այսինքն ջանքեր ուզումա ներդնի բացահայտելու, որտեղ հանգամանքների ուսումնասիրությունը էական նշանակություն ունի գտնվելու եւ ճակատագրի մասին, հա, տեղեկություններ ճշտելու տեսակետից։ Իհարկե դա որոշ ժամանակ կպահանջի։ Մյուսը, առաջարկությունների հիմքում ոչ միայն անհայտ կորածի մասին օրենքի ընդունումն է, այլ հենց ինստիտուտի հիմնադրումը։ Այդպես բազմիցս նշվեց, տարբեր գերատեսչություններ, երբ որ մարդիկ բախվում են, ունեն տարբեր գործառույթներ, իրենց լիազորությունները չի ենթադրում, որ անհայտ կորածների, հարազատների եւ այդ խնդրով զբաղվեն, դա համար պետք է մասնագիտական համապատասխան կարողություններ, գիտելիքներ եւ ինստիտուցիոնալ հիշողություն։ Հիմա եթե դա ծրվում է տարբեր գերատեսչությունների վրա, դուս է գալիս, որ այն ասում է, թե աղքատությունը անխելքությունից է։ Քանի գերատեսչություն պետք է այդ բոլոր, հա, կարողությունները զարգացնել, եւ որ պետք է ընդամենը ունենաս մի հատ ինստիտուտ, որ արդեն եթե ստեղծվածներ 2003-ից հետո եւ 16 թվականին մենք այս խնդիրները լուծելու եւ մարտահրավերները, հա, դիմագրավելու հնարությունը կունենանք, եւ ես պատերազմից առաջ էլ կունենանք, չէ՞, վերջին հաշվ։ Եվ մենք գտնում ենք, որ պետք է քաղաքական կամքը լինի հստակ, հասկանալու համար, որ պատասխանատությունը անհայտ կորածների եւ նրանց ընտանիքների անդամների իրավունքների պաշտպանության ուղղությամբ ի վերջո պետք է ապահովի այդ օրենքի եւ համապատասխան բյուրոյի կամ կոմիտեի կամ ինստիտուտի ստեղծման միջոցով։ Սա հիմնարար նշան, ոչ թե կմահաճություն է, ինչ որ չգիտեմ, խաղալիք է կներեք, հա, ինչ որ ուզում ես իման ունենաս կամ բան, չէ։ Սա Ժնևյան կոնվենցիաների արձանագրությամբ հաստատված ուրեմն պարտավորությունն է, որ Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է տեղեկատվական բյուրոյի կամ այդպես անվանումը։ Եվ կարողությունների եւ այդ ամբողջ մենք ունենք խնդիր դենքա, հա, անալիզի հետ կապված։ Քրեական վարույթի շրջանակներում է դատաբժշկական փորձակնությունը նշանակվում իրավական տեսակետից։ Նույնիսկ եմ կրկնում, կարմի խաչի աչակությունը այդ ինստրումենտարի առնուշ, շնորհակալ ենք, բայց իրավական տեսակետից ուրեմն պետք է ենթադրել, որ բոլոր ԴՆԹ անալիզները, որոնք ուղղված են նույնականացում, բոլորով քրեական գործ է հարուցված։ Բայց այդպես ինչի՞։ Սա նույնպես իրավական կարգավորման խնդիր է։
որտեղ պատասխանատվությունը անալիզի սկսելուց, հա, նմուշների վերցնելուց, տրամադրելուց արդյունքների եւ դրանց նշանակությունը դա պետք է կարգավորված լինի ոչ թե բարի ցանկության, այլ իրավական պետության, իրավական որոշակիության եւ կարգավիճակների հետ կապված։ Սանք պետք է նույնպես կարգավորված լինեն։ Եվ ես առումով իհարկե այն խնդիրները, որոնք հիմա տեսեք դատաբժշկական փորձագիտական կենտրոնը, տեղեկությունը, դենթեի անալիզը, արդյոք ինքը պետք է այդ տեղեկությունը տրամադրի հարազատին, թե հենց ինչ որ մարմին, որը ստանում այդ տեղեկությունը եւ այդ տեղեկության հետ աշխատանքը կատարում անհայտ գործի հարազատի հետ։ Ինքը դրա համար պատրաստ չի, դրա համար այդ մասնագետը չի հասկանում, եք ոնց է։ Եթե քրեական գործի վարույթը լինում, ասենք թե ինչ որ փորձագիտական եզակացություն, դրա համար կա համապատասխան քննի, չէ՞, ինքը նշանակում է, ստանում է, կամ եթե քաղաքացիական գործա դատանն է նշանակում, ստանում է, կամ փաստաբան միջոցով, չէ՞, կա այդ ձևի ոչ թե միջնորդավորված, այլ ինստիտուտներ, որոնք պատասխանատու են, բայց միայն արդյունքների տրամադրման, ոչ թե արդյունքների տրամադրի հարազատի եւ հարազատի հետ մտնի, եւ դրա համար իրանք են վանվում։ Ինքը հակված չի, ինքը պատրաստ չի աշխատելու անհայտ գործի հարազատի հետ տրամադրության տեղեկատվման տրամադրման տեսակետից։ Եվ այն տիտանական աշխատանք, որտեղ դա ջանք էր, չէ՞, ժամանակա, ռեսուրսա, որ ծախսում է վատ կազմակերպման, վատ իրականացման հետևանքով արդյունավետությունը ընկնում է։ Անվստահությունը առաջանում է, չէ՞, վերջին հաշվում։ Իսկ այ իր հետից իր հերթին նաև լուրջ ազդեցություն ունի արդեն գործընթացի եւ նաեւ հոգեբանական վիճակի վրա, ով պետք է անի, որ ցակուցրիվ տարբեր տեղեր չի գնալու։ Պատշաճ մենք այստեղ հիշատակում ենք միջազգային կառույցներին։ Իրապես այո, որովհետեւ կա հստակ գոնե հասել ենք նրան, որ արձանագրված է։ Հիմա պետությունը պետք է հասնի նրան հումանիտար խնդիրների լուսման ուղղությամբ երկխոսության ուրեմն հարկադրելու, հա, պատասխանատվության առումով միջազգային կառույցներին ներգրավումը։ Ուրիշ որ կառույցը, եթե ոչ այնտեղ, որտեղ կոչվում է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիճաժողով, որի մանդատը շատ ավելի իմպերատիվ նշանակություն ունի, որտեղ մյուս անդամ պետությունը հակված չի ընդհանրեն խոսել, բայց օգտագործել։ Կիրառեք, ջանքեր գործադրեք, չէ՞, վերջնահաշվում, դրածը։ Եվ ես քննարկման իմաստը սա է նաև։ Այո, մի մասը հարազատների հետ աշխատանքներն է, հոգեբանական։ Մենք հարցում ենք կատարում, այստեղ հույսուն ենք մեր մասնագետը կներկայացնի վիճակի մասին։ Ինչքան է ֆինանսավորում տրվում, ինչքան ժամանակով է տրվում, ինչ արդյունավետության տպատրվում եւ անհայտ գործի հարազատներն են խոսեն։ Հիմա ես կուզենայի անհայտ գործի հարազատները իրենց ունենք, կուզենանք ձեր ձայնը լսենք, ձեր կարծիքը։ Մենք կարող ենք ոբան բացենք թողել, չենք ներկայացրել այսօրվա իրավիճակով ինչպես եք դուք տեսնում, կամ ինչ խնդիրներ եք տեսնում, որոնք պետք է լուծվեն, հա, խնդրեմ այստեղ ներկայաց։ Նախ խոսքը սկսելուց առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Սակու ձեզանից, ձեր գրասենյակից, այս միջոցառման համար, այս երկարատև հաստահավաք գործունեության համար շնորհակալ ենք։ Ու մի փոքր ես կուզենայի խոսքը սկսել այս տեսակից։ Բոլորը շատ խոսում են, լավ խոսում են, ամպագորգոր, մի խոսքով, ես կուզենայի այսօր խոսենք այն մասին, որ մենակ չխոսենք, գործենք, գործի մասին եմ ես ուզում խոսենք։ Եթե մի փոքր կոպիտ կլինի, ես ներողություն եմ խնդրում բոլոր ներկաներից։ Աշխարհում դրված է սս մի օրենք։ Աստված ստեղծեց մարդուն, մարդու կյանքը դա ամենաթանկ բանն է աշխարհի մեջ։ Ինչի համար եմ ասում կյանքը։
որովհետեւ մենք բոլորս էլ պատկերացնում ենք, այնտեղ ունենք կենթանի կյանքեր, Բաքվի բերդերի մասին խոսք։ Ու մի փոքր ուզում եմ տարանջատենք այսօրվա մեր այս հանդիպման հետագա ծրագրերի վերաբերյալ, ինչ կարանք անենք, ինչ չենք արել։ Ես ուզենայի սենց տարանջատեի, առաջին և երկրորդ, ոչ թե երկրորդական, այլ առաջինը սկսենք դրանից, ուզենայի իմանայի մեր դիվանագիտական կորպուսից ովքեր են այսօր ներկա, գործադիր Օրենսդիր Մարմինների պատասխանատուները, քաղաքական այրերը, ուզենայի իմանայի միջազգայիններից ովքեր են այսօր ներկա, որպեսզի կարանամ հարցս հղեմ, ինչ չենք արել և ինչ չենք անում, մենք ուշանում ենք, ուշացել ենք, վաղուց ենք ուշացել, այո, Տիկին Գրիգորյան, ես շատ եմ ուզում, որ ոչ մեկի մոտ խղճահարություն չառաջանա, ես չեմ ուզում, ոչ մեկը խղճամես, մենք այնքան ամուր ենք, այնքան պինդ ենք այսօր, ու ավելի ենք ամրանալու, ու մենք այս ամրությունը փոխանցել ենք մնացած մասաներին։ Ու ինչ եմ ուզում ասեմ, անցնեք այդ բոլոր տեսակի լիրիկական ես սենտիմենտալ ես վիճակից, միասնություն, հենց այսօր, որ հավաքվել ենք, միասնություն, շատ շատ բաներից կարելա խոսալ, ուղղակի ժամանակը չի երիքի։ Առաջինը ես ուզում եմ շեշտը դնել նրա վրա, որ ամեն րոպե, ամեն ժամ, ամեն վայրկյան պետք է մենք, մեր հարցը քաղաքական հարցա, ճիշտ է, հումանիտար հարցա մեր հարցը, բայց մենք բոլորս էլ պատկերացնում ենք, սա ներքին քաղաքական հարց չի, սա դրսի, մենք զոհ ենք մեծ արտաքին քաղաքականության, զոհ ենք ուղղակի դարձել, լավ պատկերացնում ենք, իսկ դրա համար մեզ աշխատելա պետք, մեզ միասնական աշխատանքա պետք։ Ինչ եմ ուզում ասեմ, խնդրում եմ, ուզում բարձրաձայնել նրա մասին, որ պատերազմը մեր ընտանիքների համար չի պրծել, մեր պատերազմը էլ շարունակվում է, մեր համար պատերազմը տարուկես շարունակվում է, ազգային անվտանգության ծառայության ներկա մարդու կա, չկա, ազգային աղետ է, ազգային աղետ, աղետ է այսի, տեսեք, դուք մեր Արմինեն մեջ բերում արեց, որ միայն սոցիալապես անապահով ընտանիքներն են անընդհատ տուժում, ու դարերով եկացած էդի բան է, բայց այս ցիվիլ երկրում վերջ պետի դնենք դրան, որ ասում է կարգուտը խփած տեղն է նորից խփում, այս է, ինչի մասին է խոսքը, այս ընտանիքները չեն տալու վաղը նորից այդ զինվորը, ազգային անվտանգություն է, թշնամին գործում է շատ գրագետ, հիբրիդային պատերազ, 5G կոչված գերտերությունների ղեկավարները հավաքվելով ամիս, երկու ամիս առաջ, վեճաբերում են արել, որ միջուկային զենք չեն օգտագործելու, պայքարել են հիբրիդային պատերազմի դիմաց, այսօր Հայաստանում կոնկրետ հիբրիդային պատերազմ է, այսօր մեր ընտանիքները ամեն վարկյան պատերազմի մեջ են, հասկանում եք, ինֆորմացիայից է խոսում, Կարմիր Խաչինգիրյան կոնֆիդենցիալ վիճակը, կոնֆիդենցիալ, ես ինչ եմ ուզում ասեմ, մենք այսօր պետք է պայքարենք մեր կուլտուրայի, մեր ազգային արժեքների համար, առաջինը, որպեսզի կարանանք հասնենք մեր նպատակին, ինչի համար, մենակ մեր ընտանիքները չեն այսօր, որ պետք է պայքարեն այս վիճակի համար, ազգը պետք է պայքարի, հասկանում եք, ինչի ներկա չեն այսօր եվրոպական կառույցի ներկայացուցիչը, ինչի ներկա չէ այսօր պատասխանատու ռուսական կողմի ներկայացուցիչը, որ հարցեր եղեմ ես, դեսպանությունների ներկայացուցիչներ կան, այո, ներկային, այո,
Ո՞վ են ներկա։ Դպե չի հիմա անվանում, բայց ներկա են, դեսպանությունից կան։ Դե ուրեմն ես որ ներկա են, ես հղում եմ անում իրանց։ Սկսենք ստեղից։ Աշխարհում գոյություն ունի օրենքներ, ճիշտ է։ Մաքի կանոնադրություն, որ այդ օրենքներին բոլոր երկրները պետք է ենթարկվեն։ Ոսկի մեր մասով կոնկրետ Ժնևյան 39-րդ կետը նա մարդու իրավունքների պաշտպանությունը։ Պատերազմական գործողություններից հետո գերեվարված անձանց ու բոլորս էլ արդեն չծավալվեմ դրա մեջ։ Ի՞նչ տա։ Ես մի հատ բան եմ ուզում ասեմ, չենք ուզում, մենք բոլորս չենք ուզում դա ընդունենք։ Մենք բոլորս էլ տեսնում ենք գույները, եթե տարբեր ձևով ենք մտածում, դա կապ չունի, բայց մենք տեսնում ենք գույները։ Սևը տեսնում ենք, սպիտակն էլ ենք տեսնում։ Սևին չենք ասում, մի քիչ սևա կամ սպիտակին մի քիչ սպիտակա։ Ինչի՞ չեք բարձրաձայնում դրա մասին։ Միջազգայիններին եմ ասում, ինչի՞ չեք բարձրաձայնում, տարույք ես, միգուցե տարույք ես, այդքան դժվար է հասկանալը։ Տիգին դեսպանին հարց եմ տալիս, ասում է Ադրբեջանի իրավասության իրավունքներն է, դատավարությունները։ Ինչ իրավունքների մասին է, ինչ իրավունքների մասին է, եթե մենք տալիս ենք մարդասպան Գուլիևների պես, 13 տարեկան երեխուն մարդասպան Գուլիևների պեսին, ու ամիջապես պատասխանը չենք ստանում, ու մի առեստոր ոչ մեկը չի խոսում այդ բարձր միջազգային այցյաններից, կամ խոսում են ուղակի անցնում է։ Ես պատրաստ եմ անձնազոհելու այս գործին, գործով, ես պատրաստ եմ, ասում եմ ձեզ, խոսք չեմ ասում, սպասում եմ, ես սպասում եմ այս պատերազմին։ Այս պատերազմը ուղղակի սենց կանգնացրել է մեր, այսպես մեր հոգիները կանգնացրել է։ Պետք չի, նորից եմ ասում, խղճալ պետք չի մեզ։ Այդ ցինցի մի տալ վիճակը դուրս այ, պետք չի, ոչ մեկը թող ինձ, հետո խնդրում եմ, ակաժներին թողող անեն։ Մենք ունենք հայկական, մենք միշտ հպարտացել ենք կոմունիստական ժամանակաշրջանում, ես հիշում եմ, իմ սերունդը հպարտանում էր 16 հանրապետությունների մեջ, մենակ մենք չունեինք վիտրիզվիցել կոչվածը, այդ արկա գոլիկների մասով, ու սենց մի հատ հպարտության, որ խմող, հիմա տեսնում ես, որ տեսնում եք ինչ անբարոյական վիճակ է տիրում մեր հասարակության մեջ, կարան, խոսքի, ռեստորաններում աղաղամանից են սկսել, ինչի մասին է խոսքը, հոգեբանությունից է խոսում, հոգեբանական վիճակից է խոսում, ի՞նչ հոգեբանական վիճակ, ի՞նչ հոգեբանական, ծեծում ու նորից ծեծում են ու դիմանում են, ու դիմանալու են։ Ու իրաց շնորհակալություն եմ հայտում, թողի ծեծեն։ Որտեղ ինչքան ծեծում են, այնքան ուժեղանում են, այնքան դիմանալու են։ Ես ուզում եմ պարոս Սակուց, խոսքը սղեմ առաջինը, մարդու կյանքից են կոմ թանկ բան չկա։ Մարդու կյանքից են կոմ թանկ բան չկա։ Ես ուզում եմ ասեմ, այսօր մի փոքր փոխենք մեր վարվելաձևը, կներեք, ես երևի շեղվել եմ մի փոքր, ես իմ կարծիքն եմ ասում, միջազգային անձաններին ավելի ակտիվ գործնական, ավելի ակտիվ գործնական եմ ասում, ինչ իմաստով, պետք է օրերով կնստեմ, օրերով հացել չեմ ուտի, ու չեմ թողելու, էլ սրանց հետո չեմ թողելու շնչեն, դուրս եմ գալու, ես այդ ծրտին էլ արդեն դուրս եմ գալու, սպասում եմ ես պատերազմի ավարտին, ու թող խոսան են մարդիկ, ովքեր իրավունք ունեն խոսալու, ովքեր ես երկրի համար մի փոքր, ոչ թե գողերը գոռում են, գողը պակավ, հերիքա, գոր, բանը միկրոֆոնը մի հատ անջատի, որ զուգահեռ բան չլինի, մենք այդ խնդիրները, որի մասին հիմա ներկայացնում ենք, ոչ խղճահարության, ոչ էլ, չգիտեմ, էմոցիալության, հա, մյուս, այլ իրավունքի
պաշտպանության, արժանապատվության, արժանապատվության նկատմամբ հարգանքի եւ պատասխանատվության շրջանակներ մենք դիտարկում դա է։ Իհարկե հիմա մարտահրավերները շատ են, այս վերջի ագրեսիան Ուկրաինայի նկատմամբ, որը իհարկե համաշխարհային արդեն մարտահրավերը, ինքը օրակարգում է պահում, որ ցավոք սրտի դեռևս անելիկա միջազգային մեխանիզմներ արդյունավետ գործադրելու, որի հետ կապված մենք ենք առնչվել եւ բայց մենակ մենք չենք առաջի անգամ առնչվել, ամբողջ խնդիրը այդ է։ Ինչևէ, սա մենք ուղերձ է ոչ միայն զուտ 44 տարյա պատերազմի կոնտեքստում, այլ նաեւ ուղերձ ընդհանրապես միջազգային հանրության օրակարգում, որ դնելու, որ մարդասիրական իրավունքները չեն ճանաչում աշխարհագրական պատկանելություն, ազգային պատկանելություն եւ իհարկե պետք է չլինի տարբերակված մոտեցում, բայց այս հարցով իշխանությունը թիվ 1 պատասխանատուն է ելի։ Երբ որ մենք խոսում ենք մարդու իրավունքների պաշտպանության մասին պետության պարտավորություններից, խոսքը վերաբերում է ոչ միայն ազգային մակարդակում գործողությունների օրենքի մասին, այլ խոսում ենք նաև միջազգային ակցիաներում հետևողական լինելու մասին։ Այո։ Եվ այստեղ գործընկերը այն կառույցներն են, որոնք նաև նման հանձնարարություն ունեն։ Հանձնարարություն ունեցող կառույցների դիտի քանով է արդյունավետ աշխատանքը, ոչ միայն երկու կողմանի, այլ համակողմանի։ Սա այս մասին է խոսքը նաև։ Այնպես որ այստեղ իհարկե հետևողականություն, սկզբունքայնություն, խելք, հա, ինչպես ասացի, քամբերություն չենք զիջելու, իհարկե չենք զիջելու։ Եթե զիջող ենք, արդեն մոտ 20 տարի այս թեման չէին կար։ Ցավոք սրտի մարդկային դժբախտությունների տվյալների հիման վրա ենք ամեն անգամ արձանագրում, բայց արձանագրում ենք, որ պետությունը չի անում իր պարտականությունը պատշաճ կերպով։ Սա մասին է խոսքը։ Եվ իհարկե նաև միջազգային հանրությանը մենք տեսնում ենք գործընկեր, ուրիշ ով, եթե ոչ ասենք, թե միջազգային կարմիր խաչը, ուրիշ ով, եթե ոչ ասենք, թե Եվրոպայի խորհուրդը կամ անդամ պետությունները, որոնց համար մարդու իրավունքները գերական նշանակություն ունեն։ Ես կուզենամ հիմա պաշտպանության նախարարությունից մենք հրավիրել էինք իրավական հարցերով, հա, բայց այս պահին, ինչպես միշտ պարոն Ավետիսյանին են միշտ լիազորում, որ ներկայանա կամ ներկայացնի ավելի ճիշտ պաշտպանության նախարարությունը, պարոն Ավետիսյանի հետ երկար ենք մենք աշխատել, ոչ միայն մենք, այլ նաև տարբեր կազմակերպություններ, ինքը եղել է մարդու իրավունքների բարեպարտության կենտրոնի հիմնադիրը, ղեկավարը երկար տարիներ, հիմա վերջերս ուրեմն Զինծառայողների առողջապահական, սոցիալական պաշտպանության եւ վետերանների հասարակ գլխավոր վարչության պետն է։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան, այս ներկայացված խնդիրների կամ զեկույցում կամ ընդհանրապես արտացված խնդիրների վերաբերյալ այդ հատվածով պետության կողմից պարտավորությունների կատարման վիճակը եւ ընդհանրապես ինչ ունեք ասելու հանդրադարձ ձեր, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սակոս։ Հարգելի ծնողներ, հարգելի մասնակիցներ, իհարկե մի փոքր ծանր եմ, մի փոքր բարդ եմ։ Մի անգամից անցում կատարել սոցիալական հարցերին, որտեղ կարծում եմ, որ այս քննարկման ընդհանուր տրամաբանությունից նաև բխում է, որ այդ հարցերը երևի թե ավելի երկրորդային նշանակություն ունեն, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով ընդհանուր սոցիալական վիճակը, ընդհանուր պատկերացումները, մոտեցումները եւ նաեւ այն հանգամանքը, որ ցավոք սրտի պատերազմի առաջին իսկ օրերից սկսած հականատես են եղել, որ են ընտանիքները, ովքեր բախվել են այս ցավոտ խնդրին, ինչ ճանապարհներով են անցել եւ շատ-շատերը, որոնք որ իրականում գործունակ, լիարժեք մարդիկ էին, աշխատանք են կորցրել հոգեկան վիճակի պատճառով, անտակտին են ներգրաված եղել որոնական փրկարարական աշխատանքներում, նո փրկարարական, չասենք, որոնողական աշխատանքներում եւ ընդհանուր հոգեվիճակի պատճառով նաեւ զրկված են եղել իրենց աշխատանքային հիմնական պարտականությունները կատարել հնարավորությունից, որպեսզի պետությունը կարողանա գոնե ինչ-որ չափով մեղմել այդ սոցիալական բեռը, ստանձնել այդ պարտականությունը։ Պարոն Սակունցը նշեց, որ մեր վարչության այդ ընդհանուր առմամբ աշխատանքը բավականին կառուցողական բնույթ է կրել, ոչ միայն ձեր կազմակերպության, այլ ընդհանրապես բոլոր քաղաքացիական ինստիտուտների հետ,
օմբուդսմենի հետ եւ մնացած մեր այլ գործընկերների հետ բնականաբար առաջին սկորից աշխատանքներ ենք ծավալել, այստեղ օրինակ Տիկին Ժան Ալեքսանյանն է եւս բավականին ակտիվ աշխատել ենք, փորձել ենք օպերատիվորեն արձագանքել բոլոր արկախնդիրներին եւ նաեւ ուզում եմ հատուկ նշել, որ պատերազմով պայմանավորված էականորեն մեծացրել ենք մեր խորհրդատվական եւ իրավական օժանդակության հնարավորությունները, մասնավորապես մեր վարչությանից նո մարտական շրջանակում ձևավորված սոցիալ-իրավական աջակցության բաժնում մշտապես հասանելի անձնակազմ կար, ովքեր որ այդ փորձում էին հնարավորինս արագ արձագանքել, պարզաբանումներ տալ, երբեմն նաև վարչության իրավասությունը չվիրաբերող հարցերին, բայց այնուամենայնիվ ուղղորդել մարդկանց, որովհետև հասկանալի է, որ ֆորս մաժոր, ռազմական դրություն եւ այլն, եւ հասկանալի պատճառներով այդ ժամանակահատվածում պետական ինստիտուտները միգուցե այդքան էլ հարմարեցված չէին այդ ծավալով աշխատանքին։ Ընդհանուր առմամբ ասեմ, որ գործող օրենսդրությունը սոցիալական երաշխիքների առումով գրեթե հավասարեցված կարգավիճակ է սահմանում այդ կորածների ընտանիքների համար, սակայն կան որոշակի առանձնահատկություններ, որոնց մասին ես ավելի, այսպես մի փոքր ավելի այսպես հանգամանալից կխոսեմ։ Ընդհանուր առմամբ կոնկրետ եթե վարչության տեսանկյունից ասեմ, որ մենք պատասխանատու ենք սոցիալական արտոնությունների երաշխիքների տրամադրման համար, պատասխանատու ենք զինծառայողի հիմնադրամի հետ, ապահովության հիմնադրամի հետ աշխատանքի համար բնակարանային աջակցության որոշակի գործառույթներ ունենք, եւ այս ամբողջ գործառույթների շրջանակը հարմարեցրել ենք նաեւ անհայտ կորածներին, մասնավորապես գործող օրենսդրության փոփոխություն նախաձեռնվեց հաշվի առնելով այն հանգամանքը, որ անհայտ բացակայողների համար նախկինում մեր գործող օրենսդրությունը մի փոքր ավելի բարդացված ընթացակարգ է սահմանում, օրինակ մոտավորապես 1 տարի սպասել, դրանից հետո հիմնադրամում մոտավորապես 6 ամիս պետք է մարդիկ սպասեն, մինչև որ կարողանային անձանց փոխհատուցման այդ շրջանակում ներգրավել։ Փոփոխություն նախաձեռնվեց մեր կողմից 3 ամիս անհայտ կորած լինելու հանգամանքով պայմանավորված անձը ճանաչման հետ բացակայող եւ արդեն համապատասխան ընթացակարգով նաեւ դառնում է հիմնադրամի շահառու։ Իհարկե հասկանալի է, խոսվեց այդ մասին, չեմ ուզում նորից կրկնվել, որ իրականում նաեւ որոշակի հոգեբանական վարիերներ կային, խոչընդոտներ կային, որոնք որ բնականաբար հասկանալի են մեր բոլորի համար, երբ որ անձին դիտարկում էին, որ եթե անհետ բացակայող ճանաչելու, ասենք այդ գործընթացը սկսեն, միգուցե դադարեցվեն որոնական աշխատանքները, մենք քանիցս աշխատանքների ընթացքում, հանդիպումների ընթացքում այդ մասին խոսել ենք, զրուցել ենք, նաև հազարը լեի մեր վարչության աշխատակիցները ծնողների հետ են կապվել, ընտանիքի անդամների հետ, փորձել են պարզաբանել, որ այս երկու գործընթացները մեկը մյուսի հետ կապ չունեն, եւ մեր այդ նախաձեռնությունը առավելապես ուղղված է այդ իմ կողմից նշված այդ սոցիալական բերը փոքրինչ գոնե թեթևացնելուն, եւ այսօր էլ էլի ուզում ենք հատուկ նշել, որ օգտվելով այս հնարավորությունից, որ ստեյցյան կարելի այդ տարբերակով նաև կարողանալ դառնալ հիմնադրամի շահառու, որը նաև հնարավորություն կտա նաև անձանց համապատասխան սոցիալական արտոնությունների այլ համակարգից օգտվել, մասնավորապես անվճար բուժօգնության հարցեր եւ այլն եւ այլն։ Որպես կամուրջ ծրագրի մասին եմ ուզում խոսել, տեսեք, հաշվառելով գործող օրենսդրական խնդիրները, իմ կողմից մատնանշված հարցերը եւ այլն, կառավարության կողմից որոշում կայացվեց հնարավորինս արագ արձագանքել մինչև հիմնադրամ դիմելու այդ պրոցեսին, եւ կառավարության որոշմամբ 2001 որոշմամբ ընդունվեց այդ կամուրջ ծրագրի վերաբերյալ այդ կամուրջ ծրագիրը, այդպես ասեմ, կարճ ասեմ, որի շրջանակում յուրաքանչյուր ամիս անհայտ կորածի ընտանիքի անդամներին տրամադրվում էին 300 հազարական դրամներ, մինչև անհայտ բացակայող ճանաչելը կամ ասենք ծինծարողի հայտնվելու հանգամանքը հաստատվելու դեպքեր։ Ծրագիրը իրականացվեց 12 ամիս, սակայն հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, վերջերս տարածյորի մի քանի օր առաջ ծրագիրը ևս 3 ամսով երկարաձգվել է, բայց այնուամենայնիվ պետք է հաշվի առնել, որ ծրագրի իրականացումը նաև ենթադրում է գումարների տրամադրումը հիմնադրամի կողմից տրամադրվող հիմնական փոխհատուցման գումարի 10 միլիոնից նվազման միջոցով, այսինքն այնուամենայնիվ սա պետք է հաշվի առնել, եւ դրանով պայմանավորված ավելի իհարկե նպատակահարմար կլիներ, եթե իհարկե յուրաքանչյուր ինքն է որոշում, թե ինչ կարգով տնօրինի այն իր հնարավորությունը, սոցիալական արտոնությունը, որի իրավունքը ինքը ունի, բայց
կարծում ենք, որ շատ ավելի նպատակարմար կլիներ, եթե տան այդ բացակայողի պրոցեսի մեջ ներգրավեն, այսինքն այդ դատավարական գործընթացները նախաձեռնեն, քանի որ հեշտացված ընթացակարգի բավականին գործում այդ առումով։ Եվս մեկ հարցի վերաբերել եմ ուզում խոսել, որ անհայտ բացակայող ճանաչվելու հանգամանքի դեպքում ընտանիքի անդամները նաև կարող են դառնալ եւս մեկ սոցիալական արտոնության երաշխիքների, մասնավորապես բնակարանային ապահովման ծրագրի շահառու, իհարկե համապատասխան կրիտերիաներ կան, համապատասխան չափորոշիչներ կան, որոնք պետք է հաշվի առնել, սակայն տեղական ինքնակառավարման մարմինների մարզպետարանների միջոցով իրականացվում է նաև անհայտ բացակայող ճանաչված ընտանիքների անդամների բնակարանային ապահովման այդ գործընթացի նրանց գրանցման աշխատանքներ, եթե ասենք ընտանիքը բավարար չափով բնակ մակերես չունի կամ ընդհանրապես բնակարան չունի եւ վերջին 5 տարիների ընթացքում չի օտարել սեփականությունը իրավունքով իրենց պատկանող անշարժ գույքը։ Ընդհանուր առմամբ սա էր հոգեբանական ծրագրերի վերաբերյալ ընդհանուր կարծիքը, նաեւ մեր սոցիալ նախարարության մեր գործընկերներն դրա մասին կանդրադառնան, որտեղ այդ մասով էլ կառավարության որոշում ընդունվեց, 131 որոշում, եթե չեմ սխալվում, չէ՞, 131 որոշումը, որի շրջանակում նաև ընտանիքի անդամներին հոգեբանական աջակցության տրամադրման այսպես մտադրություններ կային, թե ինչքանով ծրագիրը հաջողված է, չեմ կարող ասել, որովհետև բնականաբար մեր իրավասությունները դուրս է, բայց կարծում եմ, որ Էլինորից վերադառնալով այն սկզբին իմ կողմից հնչեցված հարցին, թեև սոցիալական հարցերը սպառագայում իրականում երկրորդային նշանակություն կարող են ունենալ, բայց կարծում եմ, որ այն աշխատանքները, որոնք որ կատարվում են եւ ընթացքում իհարկե նաեւ կատարելը գործում են հաշվառելով իրավական պրակտիկայի խնդիրները, շարունակական բնույթ են կրում։ Անհայտ կորածների մասին օրենքի վերաբերյալ ձեր բարձրացված հարցին իմ այս պայն երևի չանդրադառնամ, դա միգուցե այլ քննարկման առարկա է, իհարկե կան որոշակի այսպես նյուանսներ, որոնք որ նեղ մասնագիտական շրջանակով կարելի է քննարկել։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն, պարոն Ալեքսյան, ուղղակի տեսեք, սոցիալական աջակցությունը ոչ թե փոխհատուցման իմաստը ունի, այլ անհայտ կորելու հանգամանքներում ապրելու հետ կապված հնարավոր սոցիալական խնդիրները մեղմելու իմաստը, որպեսզի մարդը բացի այդ անորոշության հետ առնչվելուց նաև չառնչվի այնպիսի բնույթի խնդիրների հետ, որոնք էլ ավել են ծանրացնում իր վիճակը, հա, այս տրամադրման կամ այս տրամաբանության տեսակետից պետք է մոտենալ սոցիալական ուրեմն խնդիրներին, եւ ուզում եմ խոսքը տրամադրեմ պարոն Հարությունյանին, աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունից, ժողովրդագրության եւ ընտանիքի սոցիալական երաշխիքների վարչության պետի պաշտոնակատար, խնդրեմ պարոն Հարությունյան, պետության քաղաքականություն այս հարցի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Ես ներկայացնեմ նախարարության վարչությունը, որը նոր արտասանում էի, պարոն Սակուց, նախկինում գործող սոցիալական աջակցության վարչությունն է։ Ես վարչության պետի պարտականությունները կատարողն եմ։ Նախարարությունը, ինչպես գիտեք, այս ռազմական իրավիճակից հետո իրականացել է շուրջ 20 միջոցառումներ հետևանքների մեղման նպատակով, որից 6-ը կոնկրետ իրականացվել են մեր վարչության կողմից։ Ելնելով այսօրվա քննարկվող թեմայից, ուզում եմ ներկայացնել վարչության կողմից իրականացվող մի միջոցառման մասին։ Ինչպես պարոն Ավիտիսյանը նշեց, զինծառայողների շրջանում իրականացված միջոցառումների մասին մեր նախարարությունը միջոցառումներ իրականացվել է քաղաքացիական անձանց մասով։ Միջոցառումը, որի մասին ուզում եմ ասել, դա քաղաքացիական անձանց շրջանում զոհերի, ընտանիքներին եւ հաշմանդամություն ձեռք բերած անձանց սոցիալական աջակցության միջոցառման տրամադրումն է, որը ես արտաբերեցի նախնական անվանումը, որը ապրիլ ամսից նաև ավելացվել է եւս մեկ բաղադրիչ, ելնելով ստեղծված իրավիճակից, դա քաղաքացական անձանց շրջանում անհայտ կորածների, ինչպես նաև երևալվածների ընտանիքի անդամներին աջակցության տրամադրումն է։ Միջոցառումը տրամադրվում է
ձեր ասած տրամաբանությամբ, այսինքն որոշակի մեղմելու սոցիալական իրավիճակը։ Իսկ սկզբանե միջոցառման տրամադրման համար պետական բյուջեով հատկացվել է 600 միլիոն դրամ։ Պլանավորումը նախնական շրջանում շատ մեծ էր։ Հիմնական ինֆորմացիայի աղբյուրը որոշումը նախագիծը մշակելու ժամանակ եղել է մարդու իրավունքների պաշտպանից ստացված տեղեկատվությունը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի կողմից, այսինքն ովքեր են համարվում քաղաքացիական անձանց շրջանում զոհեր կամ պետական անհայտ կորածներ կամ հաշմանդամություն ձեռք բերած անձինք, ստացել ենք մարդու իրավունքների պաշտպանից Արցախի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության։ Ապրիլ ամսից բաղադրիչ ավելացնելուց հետո անհայտ կորածների եւ գերեվարվածների մասով տեղեկատվություն ստանում ենք նաեւ քննչական կոմիտեից։ 2021 թվականը պետական բյուջեով հատկացված 600 միլիոն դրամից ամբողջ միջոցառման համար համզոհերի համաշմանդամների մասով, համանհայտ կորածների եւ գերեվարվածների մասով ծախսվել է 355 միլիոն դրամ։ Կոնկրետ անհայտ կորածների եւ գերեվարվածների մասով 20 շահառուի համար պետական բյուջեից տրամադրվել է 60 միլիոն դրամ։ Մնաճակցությունը տրամադրվել է, ինչպես ասեցի, դրամական օգնության ձևով, շահառուի հաշվի համարին փոխանցելու միջոցով։ Կոնկրետ առաջին խմբի հաշմանդամություն ձեռքբերելու դեպքում 3 միլիոն դրամ միանվագ, երկրորդ խմբի հաշմանդամություն ձեռքբերելու դեպքում 2 միլիոն, երրորդ խմբի դեպքում 1 միլիոն, հաշմանդամ երեխայի դեպքում եւս 3 միլիոն, զոհված քաղաքացիական անձանց ընտանիքի դեպքում 5 միլիոն։ Ինչ վերաբերում է անհայտ կորածների կամ գերեվարվածների ընտանիքների աջակցանը, ապրիլ ամսին բաղադրիչը երբ մտավ կառավարության որոշման մեջ, ի սկզբանե նախատեսվել էր 1 միլիոն դրամ միանվագ օգնություն նախորդ տարվա օգոստոս ամսից, հաշվի առնելով շարունակական աջակցություն ապահովելու հանգամանքը, ինչպես նաև պաշտպանության նախարարության կողմից իրականացվող նմանատիպ միջոցառումը զինծառայողների համար, միջոցառումը այս մասով, անհայտ կորածների եւ գերեվարվածների մասով փոխվեց ամսական դրամական օգնության։ Այս տարի, պարոն Ավետիսյանը նշեց, ես միջոցառման մասին որոշվել է մի քանի օր առաջ, մարտի 17-ին արդեն ունենք կառավարության որոշում, եւս 3 ամսով միջոցառումը երկարացնելու մասին։ Նախնական պլանավորումը արդեն ունենք շահառուների թիվ այս պահի դրությամբ համապատասխան կառավարության համապատասխան որոշման նախագծով ենք զբաղվում, այսօր կամ վաղը պետական բյուջեից լրացուցիչ միջոցներ հատկացնելու հարց կլուծվի։ Խոսքը 62 միլիոն դրամի մասին է։ Այս պահին սա է իրականացում թեմայի հետ կապված։ Շնորհակալություն պարոն Հասյան, ուղղակի քանի որ մասնակցում են ես մեր մոտ գրանցումների և ազգային ժողովից և նաև տարբեր գերատեսչություններից, մի հարց հասցեատեր իհարկե կառավարությունն է և օրենսդիր մարմինը։ Տեսեք, մեր կարող եք զեկույցի մեջ նայեք 26-րդ էջում 104 ընտանիքների անհայտ կորածների հետ, որոնց հետ հանդիպել ենք, վարկային պարտավորություններ ունեցող ընտանիքների 19%-ը պատերազմից հետո վարկային պարտավորություն չեն կարողանում կատարել, ինչի պատճառով տուգանքի հաշվարկում։ Սա լուրջ խնդիր է, ես չգիտեմ, բոլոր դեպքում մենք արձանագրել ենք, այսինքն եթե անհայտ կորածն է հենց վարկառում, հա, կամ երաշխավորը, հա, այդ վարկային պարտականությունի կատարման հետ կապված հարցը ոնց է կարգավորվում, դա երիտե օրենսդրական կարգավորումա պետք է, այստեղ արդեն սոցիալական աջակցությունից բացի ընթացիկ խնդիրներ, նաև այդ բանկային վարկային պարտավորությունների կատարման հետ կապված հարցերը պետք է անպայման լուծում ստանան, դրանք լրացուցիչ ֆինանսական բեռ են հանդիսանում, ինչպես ասա կարգավորվում։ Սա ուղղակի հարց, որի շուրջը
արժե մտածել այդ նույնիսկ դա սոցիալնախարարության կամ սոցիալական բնույթի հարցերի չի, եթե կա ինչ-որ մտածում, խնդրեմ պարոն Ավետիսյան։ Պարոն Սակոնց, մեր նախաձեռնությունն ու այս քննարկումները բնականաբար եղել են եւ մեր տեղեկություններով հարկային օրենսգրքում փոփոխություններ լրացումներ են կատարվել եւ օրենքի ընդունվել ըստ որի վարկային պարտավորությունների զոհված հաշմանդամ դարձած անհետ կորած անձանց եւ ինչպես նաեւ նշել անձանց ամուսինների համատեղությամբ ապրող զավակների կամ համատեղությամբ ապրող ցանորների վարկային պարտավորությունների ներման կամ ժամկետների կարծեմ տուտուգանքների տոկոսների վճարման կապած ինչ-որ փոփոխություններ նախատեսված եղել, ճիշտ ասած առավելապես ֆինանսների նախարարության վերաբերող հարցը, որովհետև այնտեղ նաև կիրառման կարգի եւ պայմանների հետ կապված հարցեր կան, այս բանը չեն կարող ասել, բայց կարծում եմ կարելի է նաև ֆինանսների նախարարությունից ճշգրտել, որտեղ ամեն դեպս այս օրենքի փոփոխությունը կատարվել է մեր տեղեկություններով։ Ահա, ներկայացեք։ Բարև ձեզ։ Ես ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի ներկայացուցիչ եմ։ Մեր հանձնաժողովի նախագահը վերջերս նման քննարկում կազմակերպեց, հրավիրել էինք բանկերի միության ներկայացուցիչներին, բանկերի նախագահներին եւ այսպիսի քննարկում տեղի ունեցավ, որ մենք ներկայացրեցինք, որ ունենք շատ խնդիրներ, շատ դիմումատուներ, ովքեր բողոքում են բանկային պարտավորությունների վերաբերյալ, որ իրենց ոչ մի զիջումներ չեն իրականացում իրենց հանդեպ, եւ մենք դիմեցինք բանկերի միության նախագահին, ներկայացնելով կոնկրետ անձանց դիմումները կոնկրետ իրենց վերաբերյալ, եւ ստացանք տարբեր բանկերից տեղեկություններ, որ շատերը չեն դիմել բանկերի կոնկրետ նշված բանկ, եւ հիմնականում պատասխանը բանկերի կողմից ստացվեց, որ խնդրում ենք դիմել մեզ եւ մենք կոնկրետ այդ անձանց վերաբերյալ տեղեկություն կտրամադրենք կոնկրետ անձանց։ Այսինքն մեր կողմից իրականացվել է գործառույթ որևէ գործողություն դրա վերաբերյալ, բայց քանի որ բանկը իրենք մասնավոր սեկտոր են, մենք չենք կարող միջամտել իրենց գործունեությանը, այս այնպես ստացվեց, որ մենք կոնկրետ գործողությունը իրականացրել ենք մարդկանց իրավունքները պաշտպանելով, սակայն բանկերը կոնկրետ իրենց պատասխանի մեջ այսպիսի մի բան էր, որ իրենք կանադառնան խնդրին անձանց դիմումների վերաբերյալ։ Շնորհակալություն, մի բան խնդրեմ, եթե ցանկություն կա արտահայտելու միկրոֆոն։ Հա, միկրոֆոնը ստեք հանգիս խոսեք։ Հա, հա։ Չեն ստեք հանգիս խոսեք։ Լավ, հասկացանք։ Ես հիմա ասեք, ասեք։ Մոտ է քարտը վերեն քարտը կտեսած չի ապա խապում։
Ով ասում։ Այդ հերացի այդ բանը։ Դա դատաբժշկական, հա, ըհա։ Եղավ, ձեր անազգանալու եթե դժվար չի։ Լավ, շնորհակալություն, շնորհակալություն։ Հիմա տեսեք։ Ասեք։ Հա, հասկանում եմ։ Եկեք ժողովուրդ, եկեք ստեղ մի բան պայմանավորենք, ստեղ մենք չենք հավաքվել ու ընդհանրապես մեր գործ, մի ոպե ներողություն, բռնության նման մոտեցումներ, վերաբերմունք, ընդհանրապես դա դուք բռնության եւ բոլորս բռնությունից դժասներն ենք, հիմա մենք հո բռնությամ ճանապարհով չենք գնալու։ Հա, շատ բաց, ախնդրեմ ասեք։ Չէ, ներողություն, ներողություն, դե որտեղ ունենում ենք անհայտ կորասներ, ունենում ենք զոհվածներ, ունենում ենք դժասներ, այդ դրա ճանապարհ դա հետևանքով դա է լինում, խնդրեմ, պարոն Սակունց, հա, մեր կինն ասելու բան ունի, թող ասի, բայց ես համամիտ եմ ձեր հետ, որ բռնությամբ չպետք է առաջնորդվենք, հա։ Բայց կա, համամիտ եմ, բայց այդտեղ ես հիմա որ ես եկել ենք, տեսեք շատ ծանր է մեր ծնո իմ համար կոնկրետ, շատ ծանր է սոցիալական այդ աջակցություն, տենց ես կներեմ։ Մենք խոսացինք չէ դրա մասին, հիմա ամեն մեկը յուրօրինակ է։ Չէ, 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 հիմա ասում եմ միանգամից, հիմա ես շատ եմ ուզում, ես նորից եմ կրկնում, արեք մենակ չխոսենք, արեք մտածենք մի րոպե հետո, 5 րոպե հետո բոլորս մտքերով միասին, բոլորս միասին հասկանանք, որ ինչ է պետք մեզի ու առաջնորդվենք այդ ճիշտ մոտեցումով միջազգային ազգաներին, կրկին ու կրկին, տարուկ էս անցել է, բայց դա չի նշանակում, որ անցել է ու ամեն ինչ կամ պատերազմական հիմա իրավիճակը աշխարհում, որ պիտի սա սառած մենք մնանք։ Ես ասում եմ նորից, միջազգային կառույցներին, կրկին ու կրկին պատասխան, եթե խոսում են ժողովրդավարությունից, սկսեմ ստեղից, ժողովրդավարությունից են սկսում խոսեն, ուրեմն այդ ժողովրդավարությունը թող պահեն, եթե խոսում են խաղաղապահ զորքերից, որ խաղաղություն պետք է պահեն, թող խաղաղապահ իրանց այդ գործունեությունը, այդ առաքելությունը թող վերցնեն իրանց վրա, ու ջերոտ կետ գոյություն ունի, ուր է ռուսական կողմը, եկավ թխվածքը կերավ ու գնաց, մի ոպե, գոր, ներողություն, եկեք, ես հասկանում եմ, ոչ թե հասկանում եմ, ես ընդունում ենք այդ ամեն ինչը, բայց հավաքվել ենք հենց նաև դրա շուրջը, այս թեմաների շուրջը, մի ոպե, բայց նաև առանց մտքեր փոխանակելու գործողությունների մասին հնարավոր չի պատկերացում ունենալ ի վերջո, խնդրեմ, մի ոպե, մենք խնդրեմ ներկայացեք նաև, եթե դժվար չի։ Այստեղ գրել եք անհայտ կորած անձանց ընտանիքների խնդիրները, ես Մանյա Մելոյանն եմ, Գևորգյան հայրապետի կինը, անհետ կորած։ Ես սենց մի քանի բառով ներկայացնեմ խնդիրները ու ես ցանկանայի, որ դուք ինձանով չչափեք մյուսներին, մյուս անհետ կորած կանանց ինձանով չչափեք, որովհետև շատերը իմ կամքը չեն ունեցել ու ի սկզբանե ասեմ, որ ոչ մեկին հաճելի չի դառնալ տղամարդկին, ոչ մեկին հաճելի չի առյուծի հոգի ձեռք բերել, կինը ամեն դեպքում ուզում է մնա կին։ Այնտեղ հանդերձ, ուրեմն անհետ կորելու հետ կապված նախ ամեն առաջինը ես այն խնդիրների հետ, որ ինքս եմ առնչվել, սկսենք նրանից, որ ես համաձայն չեմ, որ մենակ միջազգային կառույցներն են պատասխանատու, պատասխանատուն հենց մեր կառավարությունն է ու բոլոր են կառույցները, ովքեր որ այդ մեծ շենքերում նստած են, բոլորը ու բոլորը ստանալու են, այնպես չի, որ չեն ստանալու։ Մենք ամենաառաջին խնդիրը, որ առնչվել ենք իրանց հետ, այն է, որ նույնիսկ իրանք առնչվել են մի խնդրի հետ, որ իրանք նստել են ու չեն հասկացել իրանք ինչի համար են այդ աթոռի վրա նստած, բոլոր կառույցների մասին է խոսքը, ԱԾ, քնչական, այն մյուս կարմիր խաչ, բոլորը, որտեղ որ մենք գնացել դիմել ենք, նույնիսկ ազգային ժողովից սկսած,
բոլորը գեղարվեստորեն չալող են եղել, իրենք չեն էլ հասկացել ինչի համար են իրանք այնտեղ նստած։ Առաջ ես մտածում էի, որ նրանք կարող են ինչ-որ մի բան անեն, բայց ես հասկացա, որ իրանք ի վիճակի չեն անելու, որտեղ իրենք դրան ունակ չեն։ Կներեք, մի բան խնդրեմ, էլի ներողություն։ Հիմա լսենք, որովհետև ձեզ լսեցինք, մեկս մյուսին լսենք, հա։ Կներեք, շարունակեք։ Ես սկզբից սենց ասեմ, նախ ամենամեծ խնդիրը այն էր ու ցավոտ խնդիրը այն էր, որ բոլորը շատ հրճվանքի մեջ էին, որ իրենք կան, իրենք չեն զոհվել, իրանցից ոչ մեկին ոչ մի բան չի եղել ու բացահայտ բոլոր կարուսներում այդ ամեն ինչը երևում էր։ Իրանց ուրախությունը մենակ էն էր, որ իրենք կան, իրենք նստած են, ու էդի շատ տհաճ էր, ահավոր տհաճ։ Մյուս խնդիրը այն էր, որ նախ պաշտպանության նախարարությունում բոլորը բախտի բերմամբ հայտնված մարդիկ էին, չեմ խոսում այն քիչ մասայի մասին, որոնք իրոք գիտելիքի տեր, անձնային առանձնահատկություններով տեր մարդիկ էին ու ըտեղ են, իրենք լուր էին, այն մեծամասնության մեջ չէին երևում նույնիսկ, բոլորը մեծամասնությունը, ես իմ խոսքի տերն եմ, իրենց բազմից էլ ասել եմ, օճառային հարաբերությամբ բոլորը հայտնված էին բոլոր կառույցներում, ու մեր ամենաառաջի խնդիրը ու ցավը այն էր, որ այսօր մենք մեր տղաների հարցը չենք կարողացել լուծել բազմաթիվ ապացույցներով, որ ասենք հալած դրած էր իրանց բերանները, որ պետք է այդ հարցը լուծեն, իրենք չկարողացան, որտեղ իրանք ունակ չէին ու իրենք ապացուցեցին, որ իրանք այդտեղ ասենք ուղակի ֆիգուրներ են ու չունեն այնքան ինքնագնահատական, որ գոնե մի բան անեն, ապացուցեն, որ իրենք այդ պաշտոնին, այդ կոչումին, այդ աթոռին 10% արժանի մարդիկ են, ու նրանք մտածում են, որ դրանով մեզ վատություն արեցին, բայց ամենամեծ վատություն արեցին իրանց, որտեվ իրանք անարժե համակարգ մարդիկ դուրս եկան, իսկ տեսները այս հասարակության մեջ չեմ կարծում, որ բացի օճառային հարաբերությունից, որ այստեղ կսվեն, այնտեղ կսվեն, ուրիշ ավելի արժե համակարգով տեղ կարողանան, իրենք իրենց նմանների մոտ են լինելու, մենք էլի ապրում ենք, բայց ոնց ենք ապրում, այդ մենք գիտենք, ոչ մեկ իրան իրավունք չվերապահի հանգարտ կմտածի, որ մեզ խղճան, մեզ չգիտեմ ինչ եւ այլն, ոչ, բացարձակ, նմանների առան, նամանավան դրանք, բացի դրանից, ունեինք խնդիր դատավարության հետ կապված, այդ քնչական հարցերով եւ այլն, չգիտեմ, պարոն Վարդանյանը այստեղ է, ես շուտվանից չեմ խոսել նրա հետ, ամեն դեպքում, վազում ենք էստեղ, ես գրում ենք բացահայտ, որ այդ տղաներին սենց հատուկ ջոկած, հատուկ տարած հանձնած, այդքան դժվար է դատավարությունը լուծելը, այսինքն այդ նույն դատավարության մեջ նստած մարդիկ նույնիսկ այդքան դուղ չունեն, այդքան ուժ չունեն, որ իրանք այս երկրում մեր իրավունքը պաշտպանեն։ Այդ խնդիրը նաև հասարակության հետ ա եղել, երբ որ մարդիկ ասել են, ձեր դարդը թողած ընկելեք ինչի հետևից, այո, իմ դարդը համար մեկ նաև էտա, որ ես այդ մարդիկ պետքա պատժվեն, իմ դարդը նաև էտա, ես չեմ նստելու հանգիստ, պետք եղավ կվիրավորեմ, ամեն ինչ էլ կանեմ, ինչը ուժս կների կանեմ, այո, էդ էլ ա իմ համար խնդիր, երբ որ այսօր իմ երեխեն ասում է, իմ պապան երբ ա գալու, այդ մարդը չի կարա ինքը հանգիստ նստի, այն դեպքում, երբ որ հավասարազոր պայմաններում չեն զոհվել կամ անհետ կորել, տարել, հանձնել են, հետ են եկել, այդ մարդը չի կարա անպատիժ մնա, դրանք տարբեր բաներ են, էդ էլ ա մեր համար խնդիր, ես այսօր չպետք անգնեմ դատական համակարգերում ամբողջ օր ես չաշխատեմ, երեխուս թողամ սրան նրա հույսի, որ այդ հարցը լուծեմ, բա պետությունը ինչ պետք ա անի իմ համար, միջազգային կառույցների մասին չի խոսքը, բա պետությունը իմ համար ինչ պետք անի, ասենք օրինակ ես եմ ու չեմ կարողանում գամ, ոչ ուժերում, ոչ գիտելիքս, ոչ էլ չգիտեմ ինչես, ոչ էլ առողջությունս, առողջության մասին խոսք չէ, որտեղ չունեմ, հետո, ու ես ցավով եմ նշում, որ ես բոլոր կառույցներում ասել եմ, ես այս տղաների հարցը, այս պատերազմի հետևանքների հարցը թողել եմ իրենց ինքնագնահատականի վրա, եթե իրենք իրենց այսքան բարձր գնահատեին,
որպես մասնագետ, որպես անձ, այսքան ինքնագնահատական ունենային, մենք այս խնդիրների առաջ չենք կանգնի։ Իրենք այդ ինքնագնահատականներ չունեն։ Ու ես այդ հարցը թողել եմ ոչ թե մենակ մեր հարցն է, այ ամենամեծ հարցը էդի իրանց հարցն է, իրանց խղճի առաջ, որ ես գլուխները դնում են, ասեմ, որ մենք բանի պետք չենք, մենք զուտ մարդ ենք, որ փող է ստանում ու ապրում է, ես էլ եմ աշխատում ու ապրում, բայց իմ ուսերին այդ պարտականությունները դրված չի, իմ ուսերին դրված է պարտականություն, որ ես հասարակությանը պիտանի երեխա դաստիարակ եմ, ու ես էդի մեծ պատվով անում եմ, կարող եմ եւ ապացուցել։ Ես սա թողել եմ բոլոր կառույցների, այն ամենափոքր աշխատողներից սկսած մինչև վերջի։ Սա ձեր ինքնագնահատականի, ձեր արժեքի հարցն էր։ Դուք չարեցիք, դուք թողեցիք, որ ձեր արժեքը հավասարացնենք զրոյի, ես ու մյուսները։ Դուք ոչ մի բան չարեցիք, դուք ապացուցեցիք, որ մենք ճիշտ ենք։ Սա ձեր առաջինը ձեր գերխնդիրն էր, որ դուք պետքա ցույց տանք, որ դուք այդքան կակ։ Ափսոսում եմ, որ պաշտպանության նախարարությունից ներկա չեմ, որտեվ իրենք չէին էլ գա։ Իրանք այդքան ի վիճակի չեն լսելու, որտեվ ոչ ունակություն ունեն, ոչ էլ բան։ Ամեն ինչ իրանց մոտ փորի սահմանից հասկանում։ Պաշտպանության նախարարությունից ասեցինք բան սոցիալական հարցը։ Մեր սոցիալականը հասկացա, օքեյ։ Մենք ուզում ենք իրանցից անպայման նաև իրավական հարցերով լինի կամ ավելի բարձր։ Ասեմ, այդ վարկային կազմակերպությունների հետ կապված ոչ մենակ ես շատերն են առնչվել, որովհետև ոչ մեկ չէր իմանա ինչ պետք է լինի։ Մարդիկ աշխատել են, ոչ մեկին չեն խնդրել, այդ բարկերը փակել են։ Այո, այսօր մեծ գումարներ ես նույնպես փակում եմ։ Երկու տարի չեմ աշխատել, որովհետև ի վիճակի չեմ, իսկ այդ երկու տարվա կուտակվածը ես այսօր սկսել եմ աշխատել, նորից փակում եմ, բայց չեմ ձենձնում, չեմ ասում։ Պարոս Ակունց, նորից ուզում եմ անդրադառնալ, քանի որ Կարմիր Խաչի ներկայացուցիչները ստեղ են, սկսենք ստեղից միջազգայիններին։ Այո, ուզում եմ անդրադառնալ մեր կառավարության այս, ոնց ասեմ, ամփոփ չասեմ էլի, ուղղակի անտարբեր, Վերինաշյանի արդեն անտարբերություն է, ես անպատասխանատվությունը էտի եղելա ու եղելա, գիտեք ինչ կա, ինչքան ավելի դժվար է այս տարի ու կեսերի ընթացքում, գիտեք ինչը, ամենադժվար իմ համար կոնկրետ ամենաշատ դժվարությունն է, երբ որ մարդու հետ նստում ես, նայում ես աչքերի մեջ, խոսում ես այն ճշմարտության մասին, որ ինքը գիտե ճշմարտությունը ու ցույց է տալի, որ համամիտակու հետ ու նորից շարունակում է իր ձևով, հասկանում եք, ու տեսեք, ես ձեզ հիմա ասեմ, Կարմիր Խաչի ներկայացուցիչը ես բազմիցս հանդիպել եմ տնորենի եւ մեր տիկնոջ ներկայացուցիչները այսօր ներկա են, բազմիցս մենք ունեցել ենք հանդիպումներ, քննարկումներ, թե ինչ ու բաներով, տեսեք, հիմա էլ Բաքվի իշխանությունները մի հատ թեզ են թե մեջտեղ, որ 90-ականների անհայտ կորածների մասով 4777 հոգել մեր անհայտներն ունենք, այդ թեզն են գցել, որ Ռուսկի բայան ժամանակ էլ մենք ենք ունեցել, ի՞նչ է նշանակում, միջազգային այցյաների ներկայացուցիչներ, նշանակում է, այսինքն մի գնանք 20-30 տարի նորից հետ, դուք ինչ եք արել, մենք էլ ես ենք անում։ Այս մի բան խնդրեմ, կներեք, մի բան խնդրեմ, ցավոք սրտի, այնպես է մանդատը, որ միջազգային Կարմիր Խաչի ներողություն, ներկայացուցիչները չեն կարող հիմա իրենց կարծիքը արտահայտել, զուտ իրանց բանով, և չեն կարող արձագանքել։ Դրա համար ես կուզենայի մի հատ այդ տեսակետից, այսինքն պատասխանելու հնարաբանից, ես ձեզ հասկացա, ես այդ հարցերը քննարկենք բոլորին, ես մի փոքր կներկայացնեմ մեր ներկաները, որ ինչ ճանապարհով ենք մենք անցել Կարմիր Խաչի հետ, նախ առաջինը չեմ խոսի այն տեսակետից, որ շատ տես նեղվեն իրանք, չկարանան պատասխանեն, բայց կխոսեմ նրա մասին, արդյունավետ եւ ոչ արդյունավետ գործնեության մասին, հասկանում եք, տեսեք, ես ինչի մեջ բերի այդ 4000 անհայտ կորածների մասով, չի կարելի, այդ իշխանական, ասենք, ներկայացուցիչների կոմից, ինչի մասին է խոսքը, 90-ականներին ունենք 4000
անհայտ կորած։ Չկա այս ձևի բան։ Էդի Բաքվի, էդի իրանք են մեզ դա անընդհատ։ Կա, կա ներողություն, հա։ Հայկակ Ղարաբաղյան առաջի պատերազմի մասին 4500 հոգի ադրբեջանական կողմն ա պնդում, մեր մոտ քաղաքացիական անձինքի այդ մոտ 700-ի կարգի։ 213 միայն պատերազմական գործողության ժամանակ զինծառայողների մասին ախոսք, ես չեմ թիվը։ Դե տեսեք, բարոսակ, բայց դա կապ չունի։ Այս պնդումները, հենց տեսեք, դես ինչ եմ ուզում ասեմ։ Նույնիսկ այդ սուտը իշխանական մակարդակով վերջերս էլ Կարմիր Խաչի տնօրենը դրա մասին նորից բարձրացնեց, ու անընդհատ ասենք մենք ոչ թե մենակ պայքարում ենք, ասենք դրսի հետ, այլ պարքան ենք մեն ներսի հետ, որ էսի չեք խոսում։ Իրանք էլ ասում են 4000 հոգի ցած ունենք էսի։ Էդ ինչի մասին է խոսքը։ Այս դարաշրջանում ապրելով դուք նշեցիք, որ դենկա անալիզներ գույց, բացի դենկա անալիզները գույցն ա ունեցել տեսա հոլովակներ, որը պարզ նույնիսկ նույնականացման խնդիր չի առաջացրել։ Մարդկանց դեմքեր ներևում ա 30 եւ ավել բռնի անհետացած կարգավիճակը, որը մինչեւ առ այսօր եվրոպական կառույցները դեռ քննական առարկա են դարձել, ու հələ պատասխանը սպասում ենք, ու չկա էլ այդ պատասխանը, հասկանում եք։ Ինչ ա նշանակում, տարի ու կես անցել ա, ու անընդհատ տեսնում ես նկարը, ես ասացի, չէ՞, գույները, սև ու սպիտակ, տեսնում ես նկարը։ Այդ ինչի մասին ա խոսքը, այնտեղ երկար չի գցած այդ զնդաներ, բանկի բերտերի։ Ուղղակի պետք է սենց մարդկային այդ, որ խոսում է մարդասիրությունից, հումանիզմից, այդ վիրավուք չունեն խոսալու դրա մասին։ Կներեք, ես ինչի համար եմ ասում։ Տեսեք, 19 խոշտանգվածներ ունենք։ Բազմիցս անգամ ես իրանց ասել եմ, Կարմիր Խաչի ներկայությունին։ 19 խոշտանգվածներից նու վերցենք այդ երեխուն, Երիկ Մխիթարյան, որ տեսահոլովակով դեմքով երևաց, որ խոշտանգված այդ երեխուն հետ տվեցին։ Ես ինքս, իմ կողմից, իմ ընտանիքից, ես խոստանգումների կենտրոն, չգիտեմ ու եվրոպական բոլոր հեղինակավոր կառույցներին նամակներով որոշ նամակների պատասխանները ստացել եմ։ Ես այդ մասով գրել եմ։ Ես որպես անձ, անհատ, ես ուղղակի հումանիզմից եմ խոսում։ Եթե չկա այլ ընտրանք, Կարմիր Խաչի գործնեության մասին եմ ուզում ասել։ Ես շնորհակալ եմ նախ իրանց գործնեությունը, որը որ ծավալել են շատ գործերում, հետ պատերազմական, ասենք, դերի բուրդուս բերում, տարբեր տեսակի աշխատանքներ արել են։ Բայց ես ասել եմ, ես իրանց ասել եմ, ես դուրս եմ գալու միջազգային հայտարարներ, մեր բարձր հարթակներից ուղղակի խոսալու եմ նրա մասին, ոչ թե ես էտի հայկական կողմի մասով եմ խոսում, որ հայկական կողմով Կարմիր Խաչը ասենց այդ օրը աշխարհի ականջին օղ լինի, որ այդ կառույցը ոչ արդյունավետ կառույց է այս դեպքում, քանի որ այս տեսակի դեպք չի եղել, եթե եղել է Ռուանդա, եղել է Սոմալի, չգիտեմ ինչ տեղեր, ընդ է հարցերն ուրիշ ձևով ա լուծվել, այս տեսակի, որ միջազգային կանոններին, որ չի ենթարկվում այդ երկիրը, չգիտեմ, ուրեմն եվրոպական դատարանը քանի տարվա պատմություն ունի, երևի 40, 50, 60 տարվա պատմություն ունի, առաջի միջադեպն է գրանցվում, որ այդ տեսակի առհամարանք ու իրաց հեղինակությունն է վարկաբերվել, որ ու նույնիսկ պատասխաններին չեն պատասխանում։ Մենք այդ գործընթացներին սաղ ներկա ենք եղել դատավարական, ինչա կատարվում։ Ու եվրոպական առուսների ներկայացուցիչները հանգիստ ու ոչ մի տեսակի, ու դրա մասին եմ խոսալու։ Ի՞նչ դատարան, այդ հեղինակությունը մենք իմացել ենք եվրոպական դատարան, ինչի կարան մենակ քաղաքական մկրտումներով եղած ինչ-որ հարցերի շուտ ամիջապես անդրադառնան։ Եկեք մի բան ասենք, հա, մի բներ։ Կարմիր Խաչը ոչ արդյունավետ, ես հիմա Կարմիր Խաչի փաստաբանը չեմ, բայց Կարմիր Խաչի մանդատի շրջանակներ շատ հստակ պատկերացնում եմ։ Ես էլ եմ պատկերացնում։ Ահա։ Հիմա դուք հիմա այսօրվա թեման, հիմա ես կարող եմ այսպես ասել։ Դա անարդյունավետ է, նա անարդյունավետ է, ռուսական խաղապահուժերն են արդյունավետ։ Չէ, ներողություն, հասկանում եք, հիմա թեման տեղափոխում ենք բոլորին այլ հարցության վրա։ Ո՞վ է արդյունավետ։ Այո։ Այն կառույցները։ Այո, հիմա հարց առաջացավ։ Չէ, չէ, մի օր։ Հիմա եկեք այս բան։ Այդ կառույցներից բացի առավել արդյունավետ կառույց չի մտածված։ Լավ։ Այդ կառույցներից առավել արդյունավետ չկա։ Եթե հիմա մենք ունենք դժգոհություններ, խնդիրը բոլորին այլտեղ է։ Որտեւ եթե մենք հիմա իրար հետ չենք խոսելու ու չենք լսելու, ուզմա դուք, ուզմա ես, անարդյունավետ ենք լինելու։ Եթե երկխոսությունը կտրվում է, չկա հնարավորություն աշխատելու։ Հասկանալի է, չէ՞, սա է ամբողջ մեխանիզմը հիմքում, բայց երկխոսությունը ոչ թե ջարդելու, փշելու, այլ երկխոսությունը խնդիր լուծելու
մարդու իրավունք, մարդու նկատմամբ մարդկային խնդիրները լուծելու։ Երբ որ մի կողմը չի խոսում հետդ, ասում թքած ունենամ կոպիտ ասած, հա, շատ դժվար է աշխատել։ Դու չես կարա բռնությամբ մարդու իրավունքի կամ մարդու խնդիր լուծես բռնությամբ։ Բացի այն դեպքում, երբ որ քո վրա հարձակվում եւ դե պետք է պաշտպանվես բնականաբար, կանխես հարձակումը։ Միջազգային կառույցները այդ հատկությունը չունեն, նկատում եմ մի կարմի խաչ կամ Եվրոպայի խորհուրդ, որ նրանք բռնությամբ ստիպողաբար եւ այլն հարցեր լուծեն։ Ինքը չի կարա մեր քրեակատողական հիմնարկները մտնի, եթե պետության կողմից չկա համաձայնություն, որ մուտք գործի։ Ոչ միայն մեր, այլ ընդհանրապես։ Գերիների վերաբերյալ վերադասի միակ արդյունավետ այսքան ժամանակ եղել է մարդու իրավունքի եվրոպական դատարանը։ Ինչքան էլ դժգոհես, որովհետեւ հրատապ միջոցների կիրառման այդ ձեր ասած տեսանյութերի եւ այլն, դա որտեղ է ուղարկվել, չի ուղարկվել, չգիտեմ, չեմ Մարս կամ Նյու Յորք կամ Բրյուս, ուղարկվել է Ստրասբուրգ եվրոպական դատարան։ Եվ նաեւ հարցադրումներ արել այս մարդկանց վերադարձ, ինչքանով է եղել արդյունավետ, չեմ կարող ասել, կամ դժգոհ ենք բնականաբար, որովհետեւ պետք է գերիներ չլինեին, բայց կներեք գերիների վերադարձի կետը նշված է Եռակոմ հայտարարության 9-րդ կետով, որի երաշխիքները Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան։ Հիմա ինձ ինչ եք ասում, ում եք դիմում։ Մեկ էլ հասյատեր է, բայց հասկանալի է, չէ՞, բայց որպեսզի այդ ամբողջ փակուղին մենք կարողանանք հաղթահարենք, դրա համար մենք հարցը բարձրացնում ենք այնտեղ, որտեղ ակնկալիք ունենք, ակնկալիք են կառույցերնա, որոնց համար դա նշանակություն ունի։ Տարուկեսը շատ մեծ ժամանակ է, ավելին 94 թվականից հետո էլ անցել է 28 տարի, չէ՞, 30 տարի համարյա, այդ էլ մեծ ժամանակա։ Ես չեմ ուզում ցավերը ու բաները այս ժամանակային տիրույթների սահմանափակել, բայց համաձայն եմ մի բանով, ոնց որ նշեցի, այլ ոչ մեկը ասել չի ասել, իշխանությունը թիվ մեկ պատասխանատուն է, հասկանու՞մ եք, որտե ես նշեցի, կապ չունի իշխանություն անունը ինչա, եթե անհայտ կորածների այսօր դրանով ենք խոսում, այն պարտավորությունների մասին, որ մենք բարձրացնել ենք, դուք այն ժամանակ փարկասո անհայտ կորածի հարազատի վիճակում չեք գտնվել, դուք էլ չեք իմացել, որ այդ ձևի խնդիրներ կա, հիմա եք առնչվել, այն ժամանակվա անհայտ կորածների հարազատներն էլ չեն ունեցել այդ ձևի աչակությունը, հասկանու՞մ եք ինչի մասին է խոսքը։ Բայց պետության պարտավորության հարցը մշտապես ենք մենք բարձրացրել։ Եվ հիմա ասում եք, եկեք նորից իրար հետ միանանք, հա, առանց խնդիրը ունեցողի մասնակցությամբ մենք չենք կարող այդ խնդիրը լուծենք, ոնց որ եղել է, բայց չտարանջատենք այդ ցավերը։ Բայց մի բան կա, այո, հասյատերը իշխանությունն է, եւ այդ իշխանության առջև ենք բարձրացնում եւ պատասխանատվությունը ներկայացնում, բայց մի բան կա, ես էլ ավարտեմ, երբ որ կա մարդու իրավունքի խախտում, մի դիտարկեք, որ անհատական է այդ իրավունքը, այսինքն խախտվածի կողքին պետք է կանգնել միշտ, անկանգնած դու այդ պահին քո այդ իրավունքը խախտված է, թե ոչ, այս գիտակցման, այս մտածողությունը ցավոք սրտի, երբ որ չի դառնում գերիշխող կամ տիրապետող գերակա, ունենում ենք անընդհատ կրկնություն, հիմա ո՞ւմ մեղադրեմ։ Եվրոպական դատարանը պարբերաբար նույն խոշտանգումների հարցերով դիմումներ ա գնում։ Եվ որ թե ցեղը մի հատ դիմումով հարցը կլուծեր, մնացածը չեն խախտվի։ Բայց կատարողը պետությունն ա, չէ՞, այդ որոշումների, որ այլևս խոշտանգումը չկատարի, կյանքի իրավունքը պաշտպանի, բայց ցավոք սրտի տեղ չի ասում, հետեւաբար ով պետք անի, եթե ոչ պետությունը, ու մենք հասարակությունս, որպեսզի հասնենք այդ խնդրի իրավունքները պաշտպանված լինեն, եւ պահանջենք պետությունից, որ կատարի իր պարտավորությունները։ Հասկանում եք, չէ՞, ժողովուրդ, եկեք կարողանանք իրար հետ աշխատել, հասկանալ, թե որ ուղղությունն է ճիշտ, թե չէ հիմա փնովելով սա չի լավը, դա չի լավը, հա, ոչ մի բան լավը չի, հետո մենք էլ չենք լավը, կյանքն էլ չի լավը, խնդրեմ, կներեք, մի քիչ էլ ես էմոցիայի բան եղա, բայց դե երևի թե պետք է ինչ-որ ձևով այդ արդեն մեր հոգեբանները կօգնեն մեզ հաջորդ անգամ, թե ինչ պետք է արվի, որտեղ սա այլ պետք է ոչ թե մեր հոգեվի թերապիայի պետք է անցնենք, այլ նաև ինչ անում պետությունը այդ առումով, սա պետք է նշենք, խնդրեմ։
Բարև ձեզ, ես ճիշտ ասած անհետ կորածի հարազատ չեմ, ես հաստատված գերու կին եմ, քաղաքացիական անձ, ով առևանգվել ապատերազմի ավարտից հետո նոյեմբերի 11-ին ճանապարհից ընկերոջ հետ հումանիտար օգնություն տանելու ժամանակ. Քանի որ խոսվեց այստեղ Կարմիր խաչից, ես ուզում եմ հակառակն ասել, ինձ շատ է օգնում Կարմիր խաչը, կապ հաստատել իմ ամուսնու հետ, ամիսը մեկ անգամ մենք խոսում ենք Կարմիր խաչի միջոցով, շատ շնորհակալ եմ ձեզ. Ինչ որ անհրաժեշտ է իրան ընտեղ իրանք տանում են, տեսնում են, հետո գալիս են, մեզ ասում են ինչ են տեսել, շատ շնորհակալ եմ. Իսկ քանի որ այստեղ կան միջազգային կառույցներից ներկայացուցիչներ, կուզեմ ասել, որ անհիմն դատավարությունները այնտեղ տեղի ունեցել, իմ ամուսնուն ու իր ընկերոջը կոնկրետ 15 տարի դատապարտել են անհիմն լրտեսության հոդվածով. Բոլորը գիտեն, բոլորը տեղյակ են, որ նրանք քաղաքացիական անձ են, բայց նրանց չգիտես ինչի չեն ցանկանում փոխանակել։ Հիմա ես ուզում եմ խնդրել բոլորիդ, բոլոր միջազգային կառույցների ներկայացուցիչներին, բոլոր այնտեղ գտնվող գերիներին շատ ենք խնդրում, ինչքան հնարավոր է շուտ, հաստատված, չհաստատված, բոլորին խնդրում եմ ձեր աջակցությամբ, մենք արդեն ռուսական կողմից չունենք ոչ մի հույս, որովհետև ոչ մի հանդիպման նրանք մեր հետ չեն գնացել, մենք ինչքան խնդրել ենք, որ մեզ հետ հանդիպեն, ոչ մեկ մեզ հետ չի հանդիպել այսքան ժամանակ ռուսական կողմից։ Միակ մեր հույսը կառավարությունից էլ այդքան չունենք հույս, որովհետև ոնց հասկանում ենք, չունեն այդքան կարողություն, կոպիտ ասած դուխել չունեն այդքան, հիմա մեր հույսը միջազգային կառույցներն են, դիմել ենք բոլորին, բայց հիմա ոնց հասկանում ենք, Եվրոպական միությունն է ակտիվ զբաղվում այս հարցերով, ու կուզենք, որ ինչքան հնարավոր է շուտ այս հարցը լուծվի։ Շնորհակալություն ձեզ եւ դիտարկումների եւ առաջարկության համար։ Հիմա մենք ճիշտ ասած կուզենայինք, որպեսզի լիպետության պարտավորությունների վերաբերյալ լսենք, որտեղ գիտեք ոնց ասել, հաշվետվության նաեւ տարբերակն է, տարբեր բնագավառներ, տարբեր ուղություններով։ Եվ մենք մեր հիմնական գործընկեր կազմակերպությունից մեկը, որը հոգեբանական աջակցության հետ է կապված, այն ինչ որ պետք է, մեզ էլ է պետք։ Մեր աշխատողներն էլ են անցնում պարբերաբար իմիջիալս հոգեբանական աջակցություն, ինչի՞ մա, որտեղ մարդու իրավունքների խախտումների հետ կապված հարցերը անդադար առնչվում ես, ուզած թե չուզած անձնակազմը պետք է, որը զբաղվում է իրավական խորհրդատությամբ, ինքը նույնպես ունենա նման վերականգնման հնարավորություն։ Դա այդպես է, եւ կխնդրեմ պարոն Գևորգյանին, պետության կողմից այս անորոշ կորուստների հետ կապված, հա, այս հոգեկան աջակցության վիճակը ինչպես եք բնութագրում։ Ես նկատում եմ ոչ թե մեթոդոլոգիան ինչ է կանոն, այլ ինչպիսին եք բնութագրում պետության կողմից հոգեբանական վերականգնողական աջակցության այդ աշխատանքները։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Մինչև ձեր հարցին, պարոն Սակունց, անդրադառնալը, կուզում եմ ասել, որ շատ-շատ հույզեր է կուտակված այս դահլիճում, և դա ակնհայտ է։ Մենք ոնց որ հիմա հավաքված լինենք հույսի և հուսահատության խաչմերուկում, և խոսեցինք ագրեսիվ չլնելու մասին, ես կարծում եմ, որ դա մաքուր իմաստով ագրեսիա չի, դա հուսահատությունն է։ Եվ կուզեմ երկու բառ ասեմ սրա հետ կապված։ Հարցը նրանում է, որ երբ որ մենք ունենում ենք որոշակի վիշտ, որոշակի կորուստ, մեզ դժվար է, շատ դժվար է, բայց որոշակի է։ Երբ որ մենք ունենում ենք անհայտ կորած, մենք ունենում ենք ոչ միանշանակ կորուստ, մենք ունենում ենք ոչ միանշանակ վիշտ։ Եվ ստացվում է, որ պայքարը այս մարդկանց, հարգարժան քաղաքացին ասում է նրա մասին, որ պատերազմն ավարտված չէ, և շարունակվում է տարի ու կես, ցավոք սրտի դեռ շարունակվելու է իրենց համար, բայց ես ուզում եմ խոսեմ մյուս պատերազմի մասին, այն պատերազմի մասին, որը շատ չի երևում։ Դա պատերազմն է այդ վշտի ապրման հետ, դա պատերազմն է ներսի հետ, դա պատերազմն է
ներհոգեկան ապրումների հետ, որոնք որ իհարկե առաջին հերթին չէ, որ բարձրաձայնվում են և գուցե և չեն ստանում այն առաջնահերթությունը, որը պիտի ստանան, բայց միևնույն ժամանակ կներեք մի քիչ կենցաղային, ասեմ, տակից քանդում են։ Եվ այդ տեսանկյունից ուզում եմ ասել, որ ոչ միանշանակ կորուստը, հենց անվանում կամ, դա այն անհասկանալի կորուստն է, որը որ չունի ավարտ։ Եվ այդ տեսանկյունից կարծես տեղի ունենում որոշակի վշտի բարդեցում, վշտի ապրման բարդեցում։ Եվ սա համարում է կորուստներից ամենաստրեսային։ Այդ պատճառով ուզում եմ ասել, որ խոսքումս թող ընդհանրապես չլսվի խղճահարություն, դրա մասին չի խոսքը գնում, բայց խնդրում եմ խոսքումս լսեք ապրումակցում։ Պեսեք, երբ որ որպես այդպիսին հարց հնչեց, հա, ինչ է անում պետությունը սրա հետ կապված, որքանով է դա առաջնահերթությունների մեջ պետության կողմից հայտարարված, ինձ թվում է պատասխանը դուք ինձնից լավ գիտեք խոշորի իմաստով։ Եվ այս մարդիկ էլ, ովքեր այստեղ ներկա են, վստահ եմ նրանք էլ կփաստեն դա, որ այն բոլոր ջանքերը, որոնք ուղված են եղել հենց ուղիղ անհայտ կորածների ընտանիքներին աջակցելուն, շատ փոքր մասով, եթե որևէ մասով ներառում են հոգեբանական աջակցություն։ Եվ ես գրեթե վստահ եմ, որ այդ ընտանիքների շատերի համար դա նույնիսկ հայցել չի, որովհետև կան շատ ավելի կարևոր բաներ լուծելու, բնականաբար։ Բայց հաշվի առնելով այն, որ ինչպես ասեցի, կա նաև ներքին պատերազմ, բացի այդ դրսի պատերազմը, միջազգային կառույցների հետ կապված միջոցով, պետությանը ուղված, հա, ըմբոստություն և սեփական իրավունքները պաշտպանելու միտում, ընդհանրապես գեոպոլիտիկ, այս տեսանկյունից պատերազմ, կա նաև ներքին պատերազմ։ Եվ այդ ներքին պատերազմում ցավոք սրտի այս մարդիկ մենակ են, այս ընտանիքները մենակ են, և այսօր դա շատ լավ երևում է։ Այս գուցե ինչ-որտեղ հուզական, ինչ-որտեղ ագրեսիվ, ինչ-որտեղ վարկացած կոչերը միանշանակ հասկանալի են և փաստում են այն, որ մենք որպես հասարակություն և պետությունն էլ նույնպես թողել են մենակ, հա, այս մարդկանց, և թողել են մենակ ոչ միայն իրավական իրավունքների իրենց, հա, օրենքի պաշտպանման տեսանկյունից, այդտեղ կապ ունի որոշ կազմակերպությունների, ենթադրում կամ կա ուն դիմել, չնայած ապարդյուն հաճախ, հոգեբանական առողջության տեսանկյունից չկա ուղղորդված ոչ մի աջակցություն։ Եվ սա լուրջ խնդիր է, ինչի՞ է լուրջ խնդիր։ Մենք մոբիլիզացվում ենք արտաքին վտանգի հանդեպ, մենք մոբիլիզացվում ենք ինչ-որ բան անել, ուստեղ հնչեցին նոր, եկեք գործնական քայլեր անենք, եկեք միավորվենք, եկեք աշխատենք, ու դա իրոք շատ կարևոր է, բայց մեր ներքին ռեսուրսները անսպարտ չեն, տարի ու կեսը շատ է, բավական շատ է, և մենք այսօր հանգիստ կարող ենք փաստել նրա մասին, որ իհարկե ոչ բոլորին է սա վերաբերվում, բայց մեծ մասին այդ մարդկանցից, այդ ընտանիքներից կարող ենք արդեն ասել, որ կա որոշակի բարդեցված վշտի դրսևորումներ, կա հոգեսոմատիկ խնդիրներ, նոր հարգարժան տիկինը դուրս եկավ, ասում էր, որ առողջություն չի մնացել, հա, նոր մի քիչ առաջ խոսում էր քաղաքացին ասելով, որ կինն ունեցել է որոշակի առողջական խնդիր և ցավոք սրտի մահացել է, հա, այս բոլորը վկայում են նրա մասին, որ կա ևս մի թշնամի ժողովուրդ, և այդ թշնամին վերաբերում է ոչ արտաքին աշխարհին, ոչ նույնիսկ կառավարությանը, այդ ներսում է ընտանիքի մեջ ամենաչերևացող տեղում, դա հուսահատությունն է և դա հոգեբանական ստրեսային իրավիճակն է, որը կոչվում է նաև հոգետրավմա։ Ես չեմ ուզում ոչ մի տեսական բաներ հիմա խոսամ,
փորձագիտական կենտրոնների կատարած փորձակնության արդյունքներին եւ նույնպես հաստատվել է արդյունքները, սակայն կրկին հրաժարվում են տանել եւ ընդունել իրենց հարազատի զոհվելու փաստը եւ կազմակերպել հուղարկավորություն, ասեմ, որ մենք նման վարուտն իրականացնող մարմինը որևէ առաջնահերթ խնդիր չունի անձանց ինչ որ մի բան հնչեցվեցին կարծիքներ համոզելու եւ այլ տեսակի քայլերով փորձել անհասկանալի է, որովհետեւ մենք իրականացնում ենք քրեական վարույթ եւ արձանագրում ենք փաստը ապացույցների, փաստական տվյալների հիման վրա։ Այլ գործողություններ վարույթն իրականացնող մարմինը չի կատարում։ Կարող եմ նաեւ նշել, ներկաները տեղյակ են, մենք նաեւ աշխատում ենք պաշտպանության նախարարության համապատասխան ստորաբաժանումների հետ, այդ թվում նաև սոցիալական աջակցության վարչության, անձնակազմի կառավարման վարչության, ամենայն կորածների հարցերով զբաղվող ունեցող հայտնի հանձնաժողովի աշխատակիցների հետ, տարբեր միջազգային կառույցների լրատվամիջոցների, այդ թվում նաև Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի աշխատակիցների դիմում են, հարցումներ են կատարում, մենք պատասխանում ենք, փորձում ենք հնարավորինս բաց իրականացնել նախաքննությունը եւ վստահեցնում եմ, որ մենք նախաքննական գաղտնիքի այդ շեմը բավական ցածր ենք դրել եւ մաքսիմալ հրապարակային ենք քննությունը իրականացնում, բացառապես այն դեպքերի, երբ հրապարակվող տեղեկատվությունը կարող է վնասել եւ Ադրբեջանում պահվող գերության մեջ պահվող, ինչպես նշեցի, 38 անձը պահվում եւ այդ ուղությամբ մեր կողմից իրականացվող քննությունը։ Այլ պարագայում մենք կոնկրետ անհատապես գտնվելու վայրը անհայտ կամ զոհված անձանց հարազատներից որևէ տվյալ, ցուցմունք, այլ փաստական տվյալներ ոչ թաքցրել ենք, ոչ էլ թաքցնում ենք հրապարակային, նույնիսկ մարդիկ եղել են դեպքեր, որ ցանկություն են հայտնել ներկա գտնվել հարցակնությանը, դա դատավորական կարգի կոպիտ խախտում է, բայց ինչ որ մի հատված իրենց համոզվելու համար նույնիսկ դա ենք ընդառաջել, բայց ամեն դեպքում որևէ պահելու ինչ որ մի բան մեր հարազատներից մենք չունենք։ Ինչ վերաբերում է այն գործերին, որոնք որ վերաբերում են պատերազմական գործողությունների ընթացքում պաշտոնատար անձանց զինված ուժերի բարձրաստիճան սպաների կողմից կատարած ենթադրյալ հանցավոր առարկներին, այդ փաստերով հատկապես սպաների վերաբերյալ բոլոր քրեական գործերը էլի կենտրոնացված են հատկապես կարևոր գործերի քննության վարձում, եւ պարբերաբար մենք տեղեկատվություն ենք հրապարակում, թե որ քրեական գործով ավարտվեց նախաքննությունը, եւ կարող եմ վստահեցնել, որ պատերազմի ընթացքում առաջին օրից մինչեւ վերջին օրը բոլոր ուղություններով իրականացված ռազմական գործողությունները դարձված են քննության առարկա 1 տասնյակից ավել քրեական գործերի շրջանակներում։ Եվ առաջիկայում պարբերաբար դուք կտեսնեք արդյունքները, պարզվում են հանգամանքներ, այն պարագայում, երբ որ կա հիմքեր քրեական հետապնդում հարուցելու, հարուցվում են, կան մի քանի տասնյակ մեղադրյալ ներգրաված անձինք, որոնց մասով քննությունը ավարտվում է եւ ուղարկվում է դատարան ըստ կատարված արդեն իսկ քննչական դատավորական գործողությունների ծավալի եւ առնչությունների։ Պարոն Վարդանյան, շնորհակալություն, ուղղակի մի հատ կոնկրետ, հա, եթե հնարավոր է տեղեկություն, քանի քրեական գործ կա հարուցված, քան որ ասեցիք, որ պատերազմից հաջորդ օրվանից տարբեր դրվագներով, որոնք առնչություն ունեն կամ վերաբերվում են այն հանգամանքներին, որոնց հետևանքով կամ մարդիկ անհայտ կորել են, որտեղ հստակ թիվ կա, ասենք թե կամ գերության թեկուզ մեջ են հայտնում, այսինքն վերջնաշով ինչ որ իրավիճակ է ստեղծվել, որ զինծառայողը նա ճակատագրի մասին տվյալ չկա, նույնականացման տվյալների մեջ չկա, կամ գերության մեջ է, վերջնաշով նրանք ինչ որ տեղ ծառայել են, այդ հանգամանքների ուղղությամբ, որովհետև կան
դիմումները, հազանքները առնվազն գոնե անհայտ կորածների հարազատների կողմից, որ իրենք ուղի ցույց են տալիս կամ մատնանշում են սպային որի գործողության կամ անգործության հետևանքով իրավիճակը ստեղծել, որ մարդան այդ քանի այդ ձևի քրեական գործեր ունեք ձեր վարույթում կամ այդ քնչական կոմիտեն, որ քննում է այդ էպիզոդների մասին ախոսք, եթե կան։ Այո, ներկայացնեմ, նախ ասեմ, որ չկա տենց մի դեպք, երբ հավանաբար վստահաբար կարող եմ ասել, եթե անձը դիմել է ձեզ և մատնանշել է, հա, ինչ-որ անձի կողմից ենթադրյալ հանցավոր առարկի կատարելու հանգամանք, սպա կլինի, թե այլ զինծառայող, նաև դիմել է քնչական կոմիտե, որտեղ առաջին իսկ օրից մենք հրապարակում էինք տվյալներ, հասցե, հեռախոսի համար միշտ կապը պահել ենք բոլոր ծնողների հետ, և ես քրեական գործերի ասեմ, հա, մենք ունենք հարուցած մի քանի տասնյակ քրեական գործեր, բայց այդ քրեական գործերը ըստ ուղղությունների և ըստ էպիզոդների միավորված են ըստ առանձին պաշտպանական շրջանների կատարված ռազմական գործողությունների օրերի և դեպքերի, խոսքը մի քանի տասնյակ քրեական գործերի մասին է։ Մենք այսօր, օրինակ, Զանգելանի գործով, հա, ունենք այն սպաները, որոնց գործողությունների հետևանքով խումբը տվել է զոհեր և մի շարք անձանց գտնվելու վայրը անհայտ է, մեղադրյալ է ներգրաված գլխավոր շտաբի պետի տեղակալը, զորամասի հրամանատարը և նախաքննությունը ավարտական փուլում է, առաջիկայում ավարտ կհայտարարվի, հարազատները կհրավիրվեն, կծանոթանան ըստ դատավարական ընթացակարգերի և քրեական գործը կուղարկվի արդեն դատախարություն, հետագայում դատարան։ Ես կարող եմ ասել, որ վստահաբար ասել, որ բոլոր դեպքերը առանց բացառության քննության առարկային դարձված և բոլոր ուղղություններով առանձին խումբ է աշխատում։ Եվ կտեսնեք, իհարկե, ինչպես իրավացի նշեցիք, մենք նախկինում երբևէ չենք ունեցել նման քրեական գործեր, մենք չունենք նման պրակտիկա, մենք չգիտեինք, թե ինչ քննությունը դա ենթադրում, ինչ քնչական դատավորական գործողությունների պետք է քննությունը կազմված լինի, բայց հնարավորս արագ կարողացանք մշակել քննության մեթոդիկա և իրականացնում ենք այդ քննությունը։ Վստահեցնում եմ, որ առաջիկայում մի շարք հարցերի պատասխաններ, չեմ ասի բոլոր, բայց մի շարք կարևոր հարցերի պատասխաններ և ներկա գտնվողները և հանրությունը կտեղեկանա։ Շնորհակալություն, հույս ունեմ, որ նաև նախաքննության ընթացքում, ինչպես միշտ զինվորական հանցագործների վերաբերյալ գործերով, կլինեն նաև որոշակի առաջարկություններ պաշտպանության գերատեսչությանը այն հարցերի կամ համակարգային խնդիրների վրա ուշադրություն դարձնել լուծելու, որոնք հանգեցրել են նման իրավիճակներին, որտեվ միշտ կան ձևի ռեկոմենդացիաների կամ առաջարկությունների անհրաժեշտությունը, որպեսզի մենք չունենանք կրկնություն այդ ձևի դժբախտ և պատահարների կամ արդյունքների։ Շնորհակալություն, ճիշտ եք նկատել, մեր քննության կարելի ասել հիմնական ուղություններից մեկն էլ դա է, որպեսզի վերհանենք բոլոր են խնդիրները, որոնք առաջացել են և ռազմական գործողությունների ընթացքում և լուծված չեն եղել արդյունքը, մենք պատերազմող կարելի ասել երկիր ենք և ցանկացած պահի այդ վտանգի առջև կանգնած ենք և երբ ի հայտ է գալիս նման խնդիր մենք տեսնում ենք և դա անմիջապես արձանագրվում է և միջնորդագիր է ներկայացվում պաշտպանության նախարարությանը խնդիրը վերացնելու, այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկելու, այսինքն այդ ուղղությամբ նույնպես քննություն իրականացվում է։ Շնորհակալություն, այդ որ ժամանակին արվեր իհարկե առաջ պատերազմից հետո առնվազն կամ 16 թվականի հարյուրից հետո շատ-շատ ավելի մեծ բաներ, խնդիրների առջև չէին կանգնի, հա, կանխման։ Ինչ հարաց, գլխավոր դատախարություն ներկայացուցիչ ունենք, չէ, այստեղ կարծեմ, եթե գրանցված,
եթե ցանկություն կա, եթե չէ, մենք հրավիրել ենք նաև ազգային անվտանգության ծառայությունից զբաղված էին, չէ՞, կարծեմ իրանք հետ։ Երևի հիմա կարծիքներ խնդրեմ Ժաննա։ Հարց կամ կարծիքներ խնդրեմ ազատ արդեն ունեցած մասնակիցները։ Միջազգային կոմիտեի ներկայացին ներեցեք ձեր ազգանունը։ Պարոն Վարդանյան, կոնկրետ նույնականացման հետ կապված, որի մասին դուք խոսեցիք, այդ ԴՆԹ-ը ծնողները չեն ստանում եզրակացությունները, մեզ շատ են բողոքում, որ հաստատող փաստաթուղթը, որ դա իրենց որդու նույնականացման արդյունքներն են։ Եվ դրա բացատրությունը կուզենայի լսել, ուզում եք պատասխանեք երկրորդ հարցը, շատ են բողոքել, որ չեն տրամադրվում, օրինակ կարող եմ, ուղղակի ընդեղ օրինակները կարող եմ բերեմ, նայեք, այդ հիշում եք ավտոբուսի ներողություն Ուրալում այրված զինվորների 17 զինվորի դեպքը, որ ոչ մի ծնող չի ստացել այդ նույնակ եզրակացությունները։ Երկրորդ հարցն էլ հարուցված քրեական գործերից կուզենայի ասել, թե մեծ թաղերի զոհերի, 9 զոհերի հետ կապված կա հարուցված քրեական գործ, ես նկատի ունեմ հենց նրանց մահվան հանգամանքները քննող այդպիսի խումբ կա ձևավորված քնչական, և այդ ընթացքի մասին որևէ տեղեկություն հայտնեք մեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ինչ վերաբերում է դատագենետիկական փորձաքննություններին, հա, ես ինքս կներկայացնեմ քնչական կոմիտեի որպես վարդն իրականացնող մարմնի դիրքորոշումը։ Վարդն իրականացնող մարմինը նշանակում է փորձաքննություն, նշանակելու կայացնում է փորձաքննություն նշանակելու մասին որոշում, և դրա կատարումը հանձնարարում է համապատասխան փորձագիտական հիմնարկին։ Այն պարագայում, երբ փորձագետը ավարտում է փորձաքննությունը և տալիս է եզրակացություն, եզրակացությունը ստանալուն պես վարդն իրականացնող մարմինը 10-րդ ժամկետում ծանոթացնում է տուժողի իրավահաջորդին կամ տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչին։ Խնդիրը ինչում է կայանում, մենք այս հարցը բարձրացրել ենք բազմիցս և խոսել ենք դատաբժշկական փորձաքննությունների գիտագործնական կենտրոնի և ղեկավարի պարոն Բիշյանի և համապատասխան փորձաքննություն իրականացնող գենետիկական փորձաքննությունների բաժնի աշխատակիցների հետ։ Առաջին իսկ օրերից ես նշեցի զոհերի թիվը 3822, անհատապես, եթե անձի անձով մենք նշենք, 1431-ը նշված 3822-ից նույնականացվել են գենետիկական փորձաքննությունների արդյունքում։ Սակայն 1431-ից, դա անձ է, նույնականացվել է 2 ծնողով, միգուցե 3 եղբայր, հայր, մայր, եղբայր, քույր, երեխա, ովքեր որ ԴՆԹ-ը նմուշ են հանձնել։ Մի անձը նույնականացվել է տարբեր մասունքներով, այսինքն մի նույնականացում չի, և սա բազմապատկելով կհասկանաք, որ մի քանի հազար փորձաքննության մասին է խոսքը, և մեր փորձագիտական կենտրոնի հնարավորությունները միաժամանակ 24 ժամյա ռեժիմով, 24/7 ռեժիմով կատարել և փորձաքննություն, և զուգահեռ նաև եզրակացություն գրել, դա ֆիզիկապես հնարավոր չէր, կամ պետք է հիմա օրինակի համար մենք ունենայինք բազմաթիվ մարմիններ, որոնք դեռևս փորձաքննության չեն ենթարկվել, և ունենայինք եզրակացություններ, կամ ունենայինք նույնականացումներ, որը կատարվում է համապատասխան սարքավորման միջոցով, և ունենում ենք մենք ի հավաստումը դրա ստանում ենք կոնկրետ հստակ նույնականացման վերաբերյալ սարքավորման տված պատասխանը, որը ընդհանրապես ներառվում է եզրակացությունում, նկարագրվում է բժշկական տերմիններով և վերջում տրվում է նույնականացման հավաստիացումը, մենք այդ փաստաթուղթը ապարատից դուրս եկած, մենք այդ փաստաթուղթը ստանում ենք որպես փորձաքննության նախնական տվյալ, և դրա հիման վրա հաստատում ենք նույնականացումը։ Մենք չունենք բոլորի
եզրակայությունները բոլոր անձանց վերաբերյալ եւ պատրաստել չի, որտեղ ֆիզիկապես մի քանի անձ չեն կարող այդ ծավալի եզրակայություններ կայացնել։ Այն պարագայում ես կխոսեմ քննչական կոմիտեի անունից, ես ուղղակի ասի այն ինչ որ մենք քննարկել ենք փորձագետների հետ եւ այն դիրքորոշումը, որ նրանք մեզ են հայտնել, ես դա ձեզ հայտնեցի, իսկ ինչ վերաբերում է որպես վարույթ իրականացնող մարմին, մենք ստանում ենք եզրակայությունը եւ անմիջապես ծանոթացնում ենք հարազատին։ Այնպես չի լինում, որ մենք ստանանք եզրակայությունը եւ դա մնա օրեր, շաբաթներ, ամիսներ։ Կարծում եմ բավարարեց ձեզ պատասխանը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, տեսեք, դեկտեմբերի 12-13 հինթաղեր խծաբերդ հատվածում նոյեմբերի 9-ին կնքված եռակողմ հայտարարությունից, պատերազմի ավարտից հետո մենք ունեցանք Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների կողմից իրականացրած ագրեսիայի ակտ, որի հետևանքով մի քանի անձ ստացան տարբեր աշճանի վիրավորումներ, 9 անձ զոհվեցին մնալով դիրքերից մեկում, թիվ 137 դիրքում, 2 անձ այդ նույն դիրքի անձնակազմից գերեվարվեցին, եթե չեմ սխալվում, հուլիսի 12-ին վերադարձան։ Մենք այդ փաստով եւ առանձին հինթաղերով, որտեղ որ արմավիրի, այսպես ասած, մոբ ստորաբաժանումներ անցել էր պաշտպանության բանակի հրամանատարության ներքո եւ խծաբերդում, որտեղ Շիրակի համապատասխան զորամասի մոբ ռեսուրսով ներձևավորված ստորաբաժանումներ ունենք հարուցված քրեական վարույթ։ Քրեական գործի շրջանակներում ունենք 3 մեղադրյալ ներգրաված անձ, խծաբերդով ունենք գումարտակի հրամանատար, 5 թաղերով ունենք գումարտակի հրամանատար, գումարտակի շտաբի պետ։ Այս պահին քննությունը իրականացվում եւ այսքանը կարող եմ ձեզ ասել, կարող եմ ասել, որ հաստատապես քննություն իրականացվում է եւ այդ բոլոր հանգամանքները զոհվելու եւ այն գործողությունները, որոնք հանգեցրեցին տվյալ անձանց շրջափակման մեջ մնալուն, զոհվելուն, իհարկե քննության առարկա են դարձված։ Տեսեք, ընտանիքների հարազատները դեպքին ականատես չեն եղել, ընտանիքի հարազատները կոնկրետ այդ իրադարձությունների վերաբերյալ իհարկե կան հարցակնված, ես հիմա անունով չեմ հիշի, բայց հաստատապես ինքս անձամբ եմ ընդունել, ոչ բոլորին, բայց ընդունել եմ հարազատներից մի քանիսին, դա բացարձակապես հարազատին հարցակննելը քրեական գործ քննելու հետ չի ասոցացվում։ Եթե հարազատին չենք հարցակննել, չի նշանակում, որ քրեական գործը չի քննվում։ Եթե մենք քրեական գործով մեծածավալ քննություն չլիներ, մենք չենք բավարարի ունենք ականատես վկա ունենք, այո, 2 անձա, ովքեր ականատես վկա են եւ վերադարձել են, իսկ եթե մենք քննություն առած չլինենք, մենք չենք հատի այն շեմը եւ չենք կարող մեղադրել ներգրավել 2 անձի։ Այսքանը կարող եմ ասել։ Շնորհակալություն, միայն մի նկատ առում, պարոն Վարդանյան, նման իհարկե շատ զգայուն թեմաների վերաբերյալ շատ կարող է նաև իրազեկումը, պարբերական, ինչպես ասում եք, որ հայտարարության, այլ նաև ընթացիկ։ Նկատի ունեմ հանրության մոտ պրոցեսի նկատմամբ, քննության գործընթացի նկատմամբ պարբերական իրազեկումը եւ անհրաժեշտ դա ամենակարևոր երաշխիքն է։ Ես հասկանում եմ զբաղվածությունը եւ այլն, բայց եթե դա առանձին պետք է լինի, որպեսզի մարդիկ իմանան, որ պրոցես է գնում, որ ասենք թե հարց ածակում, թեկուզ վկա հարցակվելա 5 վկա, չգիտեմ 10 վկա կամ 2 հոգի մեղադրյալ եւ այլ, մանավանդ որ նույնս եմ կրկնում, սա պատերազմական գործողությունների ժամանակ հանցագործությունների հիմքով քննությունը, այս ձևի ծավալով եւ այս ձևի վիճակով, հա, չի եղել, չենք ունեցել, իրապես չի եղել, շատ պատերազմական հանցագործություն դեռ այն ժամանակվա մնում են այդպես էլ չքննված, իհարկե, չգիտեմ, վաղեմության ժամկետը կիրառվում է թե չէ, բայց կարծես թե դա մնացել է մեր օրակարգում, գոնե այս անգամ նախաքննության ընթացքում, որտեղ վստահության խնդիրը շատ կարևոր է,
ինչքանով է հանրությունը վստահում նախաքննության արդյունքներին։ Սա հիմնական բանն է, որը եթե մի, գիտեք ոնց է, 10 գործ հոյակապարելու դեպքում մի բան չարվեց, արդեն սկսում է բանանելը, հարց առաջանալ, բնականաբար, սա պետք է միշտ հաշվառվի պատասխանության շեմը, բավական ուրեմն բարձր է։ Մենք ունենք, խնդրեմ, ներկայացեք նաև Արմին ջան։ Բարև ձեզ, Արմինե Մարգարյան։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել նման միջոցառման համար եւ նման ռիպորտի համար, որ կատարվել է մեր տղաների, հարազատներին եւ ծնողներին։ Ուզում եմ փոխանցել, որ անկոտրում կամքը ձեր տեսանելի է եւ դժվար է ինձ պատկերացնել, թե ամենօրյա ռեժիմով ինչերի միջով եք դուք անցնում։ Եվ կուզենայի երկու թեմայի վերաբերյալ խոսել, բայց կարճ։ Մեկը ինստիտուցիոնալիզմն է որպես խնդիր, որը կարող ենք արձանագրել, եւ մյուսը նաեւ իրազեկումը որպես խնդիր, որ նորից կարող ենք արձանագրել։ Պետությունը բնականաբար առաջին շարուն է եւ շագրգռված է հնարավորինս որակյալ, արագ բոլոր խնդիրներին լուծում տալու առումով, միևնույն ժամանակ, քանի որ մենք ունենք ինստիտուցիոնալիզմի հետ կապված լրջագույն խնդիրներ, բնականաբար աշխատանքը չի կարող գոյացնել բոլորին, եւ այս խնդրի լուծմանը կարող են նպաստել պետական սեկտորի եւ հանրային սեկտորի միջև սերտ աշխատանքը, սերտ կապը, որովհետեւ այս երկուսը ոչ թե հանդիսանում են իրար հետ մրցակցող կողմեր, այլ իրար հետ փոխգործակցող կողմեր, այդ պարագայում, երբ օրինակ հաստավոր սեկտորը անում է որոշակի հետազոտություններ եւ առաջարկություններ է ներկայացնում պետական մարմիններին, սրանք, եթե ամենայն լրջությամբ դիտարկվում են պետական մարմինների կողմից, կարող են նաեւ որոշակի քաղաքականությունների մաս հանդիսանալ։ Եվ սա նաև չափազանց կարևոր է պաշտպանական ոլորտի վերահսկողության առումով, քաղաքացիական եւ ժողովրդական վերահսկողության առումով, որովհետեւ այստեղ շեշտվեց, որ չափազանց մեծ է մեր այն տղաների թիվը, որոնք որ անապահով, հա, ընտանիքներից են դուրս եկել, եւ այո, պիտի հետ գնալ, պիտի նույն քաղաքացիական ժողովրդական վերահսկողության շրջանակներում հասկանալ, թե ինչով է դա պայմանավորված, վերհանել ուրեմն խնդիրները եւ հետեւաբար առաջարկել նաեւ դրանց լուծումներ եւ պարտադրել եւ սպասել պետական մարմիններից հաշվետվողականություն, որովհետեւ հաշվետվողականությունն է, որը կարող է ապահովել հետագայում նման խնդիրների բացառմանը։ Ինչ վերաբերում է իրազեկման աշխատանքներին, գրեթե բոլոր խնդիրները, որոնք առաջանում են հարության եւ պետական մարմնի միջեւ, մասնավորապես նման խոցելի իրավիճակներում, բոլոր ճանապարհները գրեթե տանում են իրազեկման աշխատանքների ոչ բավարար լինելուն։ Պետական մարմինը, օրինակ, կատարում է իր աշխատանքը ամենօրյա ռեժիմով, բայց իր պարտականության մեջ անմիջական չի մտնում անել այդ իրազեկման աշխատանքները։ Նույնիսկ եթե արվում է ամսվա կամ երամսյակը կտրվածքով որևէ իրազեկման աշխատանք, դա չի կարող լինել բավարար, եւ այստեղ նորից պիտի իր ուրույն տեղը զբաղեցնի պետական եւ մասնավոր մարմինների միջև աշխատանքը, որպեսզի հարությունը լավագույնս տեղեկացված լինի, թե պետությունը ինչպես է աշխատում, եւ պետությունը լավագույնս տեղեկացված լինի, թե հարությունը ինչից է դժգոհ եւ ինչ կուզենար, որպեսզի պետությունը աներ, որ պետությունը օրինակ չի դիտարկում կամ լավ չի դիտարկում։ Թերես այսքանը։ Շնորհակալություն։ Մի բան ուղղակի այս հանրային հաշվետվողականության 2016 թվականի ապրիլյան պատերազմի հետ կապված մենք մեկ զեկույց հրապարակեցինք նմանատիպ, հա, ոչ թե անհատկացան, այլ մահացածներ, եւ ցույց տվեցինք այդ սոցիալական անարդարության փաստը նաեւ, եւ պահանջեցինք այն ժամանակ, հիշում եք, որ պատերազմի հետևանքով այդ մահացությունների, զոհվածների եւ բարձրացված հարցերի հանգամանքի ուսումնասիրություն կատարվի։ Բնականաբար դա չեղավ, հետո 18 թվականի հեղափոխությունից հետո կատարվեց։ Հիմա հանրային հաշվետվողականության տեսակետից հանրությունը զրկված է ապրիլյան պատերազմի
հետ կապված հանգամանքները, հանգամանքների ուսումնասիրության հիման վրա զեկույցին ծանոթանալու հնարավորությունից։ Ստեղծվել է 44-օրյա երկրորդ պատերազմի հետ կապված քննիչ հանձնաժողով, որը կարևոր է։ Այսօր հիմա խնդիր կա, թե մենք ինչպես կարող ենք վերահսկողություն իրականացնել մի երևույթի մասին, որի արդյունքների, քննության արդյունքների մասին չունենք տեղեկություն։ Այսինքն մնում ենք մեր դիրքերում, մեր զեկույցները, ընդ որում մենք երկրորդ զեկույցն էլ հրապարակեցինք, անդրադարձը, երրորդն էլ հուշմարն են։ Հիմա մենք մնացինք փաստացի երկխոսության, բայց փաստացի չիրազեկման մեջ, որովհետև մենք ծանոթ չենք, հանրությունը ծանոթ չի, և մենք ինչպես հիմա կարողանանք գնահատել այդ արդյունավետությունը, չէ։ Մենք հույս ունենք, որ այս, իհարկե ոչ թե հույս ունենք, մենք ուղարկելու ենք բոլոր պետական մարմիններին, որ սրանց վերաբերյալ ընդունվի կամ ինչպես նշեցիք, քաղաքականություն կամ որոշումներ եւ այլն եւ այլն։ Բայց հետադարձ կապի մասին է խոսքը։ Այո, հիմա մենք հետադարձ կապի եթե չկա, կապը չկա, հետեւաբար չի լինում այդ հաշվետվողականության եւ համագործակցության խնդիրը։ Սա ուղղակի արձանագրում ենք իրավիճակ, որովհետեւ ապրիլյան պատերազմի հանգամանքների ուսումնասիրության զեկույցը հայտարարվել է, որ պետք է հրապարակվի, չի հրապարակվել, սա մնում է օրակարգում։ 44-օրյա պատերազմի հանգամանքների ուսումնասիրության, քննության, հա, ուղղությամբ քննիչ հանձնաժողովի աշխատանքների հետ կապված արդեն հարցեր են առաջ գալիս, ում համար է արվում այդ քննությունը, հա, պետության, բայց մարդկանց հա վերաբերվում, քաղաքացիներին հա վերաբերվում, չէ, հետևաբար պետք է հանրությանը, պետք է, չենք, եթե կան ինչ-որ պետական գաղտնիքներ, չգիտեմ, ինչ-որ բան է, դա այդքան մասը կարող են, օպերատիվ նպատակներին, պլաններին եւ այլն, չգիտեմ, սպառազինությունների ինչ-որ թիվ, բայց հանգամանքները, որոնց հետևանքով մարդիկ զոհվել են, կամ այն ոչ ճիշտ հրամաններ ա տրվել, հա, ոնց քրեական գործ ա հիմա, պատկերացնենք հիմա այդ ամբողջ քրեական գործերը գաղտնի եղնեն, ծառայական կամ պետական գաղտնիության, հետո դա էլ ա մյուս մարտահարվել, այսինքն պետք ա լինի այնպիսին, որպեսզի մարդկանց մոտ վստահությունը, որովհետև գաղտնիության տակ ամեն ինչը կարող նույնիսկ հանցագործություն է, մենք գիտենք նմանույն, հանցագործություններ նաև կոչվեն, հա, այն դեպքում, որ մենք չիմանանք։ Այսինքն ուզում եմ ասել, որ հաշվետու և թափանցիկ կառավարման և հաշվետողականության ավելի ճիշտ է սկզբունքը երաշխիքն է, որպեսզի հանրային վստահություն լինի նաև բանը իշխանության կամ պետության կողմից քայլերի քաղաքականությունների նկատմամբ և համագործակցության հարթակ է լինում, ձեր ասած։ Իսկ եթե միակողմանի է, չի լինում։ Մենք հիմա չենք ուզենա գտնենք այդ ռեժիմով մանավանդ, որ մարդիկ իրանց խնդիրների պատասխաններն են ուզում ստանան, չէ՞, վերջնաշուկ։ Եվ հիմա, երբ որ չկա այդ հաշվետվողականությունը, արձագանքը, առաջագալիս իհարկե միայն ու միայն քննադատական մոտեցումը, անխուսափելի է, չէ՞, ընդհանուր միջև մերժողական մոտեցումը։ Հիմա եթե մերժում են, մերժված են մնում, սրա մասին է խոսքը, եկեք հասկանանք, թե որնա պարզագույն տեխնոլոգիան, հա, բայց դա համար մենք ուզենայինք, որ ուղղակի լիներ այս ամենախոցելի խմբերից մեկի, հա, իրավունքների հետ կապված քաղաքականության փոփոխություն, մոտեցումների փոփոխություն, ես սրան վերաբերող այլ հանգամանքների հետ կապված նույնպես պատշաճ տեղեկատվության ապահովում։ Ժաննա, բան ունեի խոսքը, խնդրեմ, իրավունք լրագրողներ, ասա, ներկայացի, հա, լրագրողներ հանուն մարդու իրավունքների, Ժաննա Ալեքսանյան, ես ուղղակի Արմինեի ներկայացրածով ուզում եմ ասել, որ եւ ձեր զեկույցի հետ կապված անտարբերության մասով եւ տեղեկատվության պակասի մասին, որ չի ստացվում, եւ պաշտպանության նախարարությունը որևէ բանով, ես կարծում եմ, որ նաեւ ձեզ չի օգնել տեղեկատվությունը հարստացնելու, մեծացնելու կամ բավարար չափով, քանի որ մենք ինքներս մոտ 200 զոհվածների ընտանիքներ ենք այցելել, և մենք տեսնում ենք, թե ասենք ինչպես են մահացել հանգամանքները, դե այնքան տեղեկություններ, ինչքան որ ունեն ընտանիքը, ծնողները, ընկերները, կամ շատ անգամ շատ հավաստի վկայություններ, ես կասեի, որոնք այդ միջավայրից է, հա, ձեռք բերվել, բայց չկա հրամանատարական
կազմի, ասենք, զորամասում, որ ծառայել է զինվորը, որ պատերազմը եղել է գումարտակում, եղել է վաշտում, որևէ, ուրեմն մենք միշտ փորձում ենք նաև ստանալ այդ տեղեկատվությունը նախարարությունից, և մենք չենք ստանում այդ տեղեկատվությունը, գիտեք, նախարարը նույնիսկ մամուլի խոսնակ չունի, կամ ասենք, եթե որևէ հարցով դիմում ես, կամ պատասխանում են, կամ ամիսներով պետք է սպասես, որ պատասխանեն։ Եվ սա, որ հրամանատարական կազմի բացակայությունը, կարծես նրանք պատերազմում չեն եղել, այսպիսի տպավորություն է, հա, որ այդ ընտանիքները, ծնողները բողոքում են շարունակ, իրենք են փորձում ինչ-որ ձևով իմանալու, ինչպես է եղել, և պատասխանատու ես ուզում եմ արձանագրենք, որ ավելի մեկուսացած, ինչպես հիմա է պաշտպանության նախարարությունը, և այդ հաշվետվողականության իսպար բացակայություն, պատասխանատվության բացակայություն, ես այսինքն ոչ մի բանով չեն օգնում այդ ընտանիքներին, հասկանում եք, որ որևէ կերպ, ես ներողություն խնդրում քննչական կոմիտեին չեմ խառնում, հա, ես չգիտեմ իրենք ինչ քննությունը ինչպես է ընթանում եւ այլն, համենայն դեպս այն ծնողները, որոնք եւս դժգոհ են քննության ընթացքից, շատերը, չեմ ասում բոլորը, և այս դեպքում ինչ պիտի մենք անենք, ինչը ներկայացնենք պաշտպանության նախարարությանը, ասենք անհայտ կորա, հիմա վերցնենք այս հայկ ազգանունը բավայքից այն տղան, որ պայմանագրային զինծառայողը, որը ուրեմն անհայտ կորել է մարտական դիրքից, և նրա ծնողը, ասենք ուզում ասել, թե ինչպես են վերաբերում ծնողներ ընտանիքներին, այդ մարդկանց, կինը իր մանկահասակ երեխաների հետ գնում է, որ տեղեկություն ստանա, նրան ասում են, ով որ ընդունարանում ընդունում է, նրանց ասում է, ամուսինդ միտեղ պահկվել է երևի, ասենք այս կարգ, այս մակարդակի է, հասկանում եք, ոչ պաշտոնական տեղեկատվությունը կա, ես ցավում եմ, որ այստեղ չկա պաշտպանության նախարարության որևէ ներկայացուցիչ, որ մենք ասենք, ես չեմ ուզում, պարոն Ավետիսյանը միշտ բարեխիղճ իր աշխատանքը արել է, և ես հիմա նրան ուղղակի բոլորովին այս խնդիրները, ով պետք է պատասխանը, ընդհանրապես այդ ընտանիքների հետ այդպես վարվելու, այդպես պատասխանելու, կամ անտարբերության մատնելու, և սա որևէ կառույց, այսինքն ես լինում եմ երբեմն փորձում եմ որևէ պատգամավորի, իշխանական, ինչ-որ բան գրել, ոչ մի պատասխան, և այդ նույն ծնողները ևս դիմում են, ոչ մի արձագանք չեն ստանում, և հետո դիմում են քեզ, փորձեն մտածելով, որ դու կարող ես շատ, բայց շատ բան բախվում ես պատի և ոչ մի բան չես ստանում, սա շատ մտահոգիչ խնդիր է այսօր, շատ մտահոգիչ, բայց ես չեմ էլ պատկերացնում, որ որևէ մեկը զբաղվում է կամ մտահոգվում է այդ հարցով, նկատի ունեմ իշխանություններից, կամ մտահոգվում են առհասարակ անհայտ կորածների կամ գիտեմ զոհվածների ընտանիքների, ոչ ոք չի ուզում լսել, և գիտեք, և հոգեբանն էլ կարծես է նշեցել, և մենք այդ կարեկցանքի մթնոլորտն էլ չկա մի տեսակ Հայաստանում կարծես էլի, որ և շատ ծանր կացություն է, մենք բարձրաձայնում ենք իրավապաշտպաններս այդ խնդիրները լսելի դարձնելու, շատ անգամ մենք հանդիպում ենք այսպես թշնամական արձագանքի այդ քննադատության համար, բայց մենք մարդկանց հետ ենք շփվում ու մենք ուզում ենք այդ մարդկանց խնդիրները ձեզ ներկայացնել, որոնք դուք պետք է լուծեք և որ ոչինչ չեն անում, հավատացեք, ասենք հենց այս ընտանիքներին, որոնք բազմաթիվ խնդիրներ ունեն, օրինակ անհայտ կորածների դեպքում, եթե վարկերի հարցերը բավականին ինչպես հասկանում են, որ բարդ է, մենք զոհվածների դեպքում էլ կային խնդիրներ, և գիտեք, շատ մի քանի դեպքերով, օրինակ մեր հրապարակումներով և այլն կարողացել ենք բանկերի հետ ինչ-որ լուծել այդ մարդկանց խնդիրները, որ կարող տեղ, ասինքն մարդիկ, որոնք սոցիալական ծանր վիճակում ամուսնուն կորցրեցին, մանկահասակ երեխաներ, ու ասենք այդ արձագանքը մի այդ զոհվածի այդ գումարները, որ տվել են, ասենք սոցիալական ծառայության նախարարությունը, ու դրանով սահմանափակվել են, մնացած այլ խնդիրները, սրա մասին է ուզում ասել, շատ տեղին է իհարկե, մի բան ասեմ, ստեղ շատ կարևոր մի արձանագրում, եթե հիշում եք տարիներ շարունակ, երբ որ մենք զինծառայողների իրավունքների կամ զորակոչիչների իրավունքների հետ կապված հարցերը բարձրաձայնում էինք, միշտ թիրախավորում էինք,
անվտանգության համակարգերը խարխլելու, պաշտպանության համակարգը խարխլելու, իշխանությունները փոխվել են, բայց մտահոգող խնդիրների վերաբերյալ արձանագրումները եւ բարձրաձայնները մնում են օրակարգում։ Սա մի կարևոր հանգամանք, որ կուզենայի նշեմ, չի պայմանավորված մարդու իրավունքների այս խնդիրները որևէ քաղաքական նպատակահարմարությամբ։ Չնայած շատ լավ գիտեն, չէ՞, ասենք թե մեր վերաբերմունքը, ասենք թե իրավիճակի փոփոխման, բայց իրավիճակը մարդու իրավունքների տեսակից երբ որ չի փոխվում, բնականաբար բարձրաձայնումների տոնը բնավանդակությունը մնում է նույնը, հա՞։ Սերիալը շատ կարևոր է, որ մենք գոնե անհատ կորածների հարազատների մի քանի հոգու հետ որ խոսել ենք, շատ վտանգավոր է քաղաքական նպատակներով մարդու իրավունքների խնդիրների շահարկումը, հա, որ մենք դրանց հետ գործ չունենք, մերը հստակ է, ունի պետությունը պարտավորություն, պետքա կատարի այդ պարտավորությունը, եւ այն պաշտոնատար անձին, որոնք պաշտպանության նախարարությունում պատշաճ չեն վերաբերվում կամ չեն հասկանում, որ պետքա պարտավոր են, հա, մարդուն լսել, եւ եթե չես կարողանում, ապա ինչու չես կարողանում այդ հարցը առնված այդ բարձրացել ընդեղ որտեղ պետք է, դա պարտավորությունը հարցը բարձրացնել, ոչ թե հարցը ծածկադնփոցանել, սա շատ կարևոր բան է։ Իհարկե մենք պետքա անհատապես եւ անուն ազգանունով ասենք, եւ ոչ մեկը հույս չնա, որ դրա մասին լռության է մատնվելու, հա։ Այդ ամեն ճակատագիրը իրավունքների մասին մշտապես բարձրացնել, մշտապես օրակարգում պահել։ Ցավալի է իհարկե, որ այդ առումով այն անհրաժեշտ երկխոսությունը չկա կամ հետադարձ կապը չկա, հա։ Իհարկե ցավալի է, բայց հիմա ուրիշ տարբերակ կա անդադ պահանջելուց։ Բայց պասակուց դա իրականում շատ կարևոր առաքելություն է եւ հենց առաջին շահառուն այդ առաքելությամբ պետությունն է, որովհետեւ այդ ճանապարհով ապահովում է ժողովրդավարությունը, ժողովրդական ինստիտուտների ամրապնդումը, կայուն ժողովրդավարությանը։ Տիկին Արմինե, ճիշտ է, դա համար մենք էլ անընդհատ էլ բարձրացնում ենք, որ կենսունակ պահենք, ոչ թե քարանա, կարծրանա ու մնա, հա, այդ մի ամբողջ ժողով դուրս եկավ հենց այդ կարծացումը, կարծացումից դուրս գալու հաղթահարելու համար։ Հիմա երբ որ մարդկանց խնդիրների, գիտեք, ստեղ ինչն է խնդիրը, ջանք, եվրոպական դատան ունի ձևի հասկացություն, ջանքեր։ Եթե ջանքերը պետության կողմից չի զգացվում, չի հասկացվում, չի ընկալվում, գալիս է արդեն խնդիրները։ Ստեղ ջանքերի մեջ մտնում է, եթե չգիտես, փորձում ես իմանալ, չես կարողանում, փորձում ես այդ կարողությունը ձեռք բերես, դրան որն է, համագործակցության միջով, լսելով, չէ, խորանալով, որոշումը եւ ամենից կարող պատասխանատվություն վերցնել։ Եթե պատասխանատվություն չես վերցնում, թողնում ես, հա, այդ վակումը առաջանում, չէ՞։ Իշխանությունը պատասխանատվություն ա, չի կարող իշխանությունը պատասխանատվություն չվերցնի մարդկանց հանդեպ, սա մասին ա խոսքը։ Եվ եթե պատասխանատվության այդ պատշաճ մակարդակը չկա, առաջ է գալիս այս խնդիրների շարունակ։ Խնդիրն է, չէ՞, որ ես պահին մարդիկ լավ գիտեն, չէ՞, որ ես պահին չի հնարավոր չի լուծել, բայց գոնե պետք է համոզված են, որ ջանքեր է գործադրվում, այստեղ են գնում, այնտեղ են գնում, այնտեղ են բարձրաձայնում, չէ՞, սրա մասին է խոսքը։ Եվ մենք ուզում ենք այդ մղենք այդ ջանքերին, մենք էլ ենք պատրաստ, չէ՞, դարողության, մենք էլ ենք այդ ջանքերին, հոբ չենք սպասում ընդհանրենք պետք է այստեղ բարձրաձայնվի կամ այն միջազգային կառույցին բարձրաձայնվի կամ չի բարձր իշխանության կողմից, բայց տեղ կա, որ ասում են իշխանության ներկայացուցիչը չպետք է գործի, քո մանդատը չի թույլ տալիս, քո մանդատը հնարավորություն չունի, հա, եվրոպական դատան կարող են դիմել։ Լավ է, որ ասենք թե դիմեցին միջազգային քրեական դատարան, չէ՞, բայց մարդասիրական իրավունքները եւ մարդու իրավունքների քաղաքական նպատակահարմարության զոհ չդառնալու համար պետքա այն կողմը, որը կամ այն մարմինը կամ այն թեկուսակը, որը խոչընդոտն է, դրա դեմ գործողություններ իրականացնել, իրավական գործողություն, քաղաքական գործողություն, ճիշտ ասում գորը, անհետ կորածների խնդիրը ուղղակի կապված է հակառակորդ կողմի հետ աշխատանքներով, չէ՞, նաև ի՞նչ է արվում դրանց երկխոսության դաշտ բերելու ուղղությամբ։ Պատասխանության պետք է ենթարկել ագրեսիայի համար, պատերազմի համար, չէ՞, դա էլ է, չէ՞, բան պատասխանատվություն, դա համար մենք նշում ենք, այս անհետ կորածը երկու մարմին կա, այո, իշխանությունը ստեղ թիվ մեկ պատասխանատուն է, թե միջազգային ազգային, թե ներսում, հասկանու՞մ եք, ոնց է, բայց մենք չենք կարող ասենք, թե
հապատասխանատուը թողին գնանք, չէ, ձևի նպատակ չունենք, Գորչյան։ Այս հանդիպումը, այս քննարկումը նպատակ ունի հենց այդ օրակարգում վերստին պատասխանատվության հարցը ձևակերպելու։ Սա է հիմնական միտումը, եւ սա այս ուղղությամբ աշխատում ենք, եւ շնորհակալություն բոլոր այն մարդկանց, պաշտպանական անձանց։ Ձեր կտակ, պարոն Սակուն։ Այո, ո՞վ է, հա, խնդրեմ։ Եթե ձեր կար բարձրացած ուղղակի Եվ էլով կար արձագանք, չէ, ուղղակի այսպես ամփոփան տարբերակով, իսկ սկզբից էլ նշեցի, որ հակված ենք բնականաբար ամեն ինչ կառուցված եղել համագործակցության, փոխգործակցության վրա, չգիտեմ, ինչքանով եք գնահատում պաշտպանության նախարարության ջանքերը այդ ուղությամբ, դա ձեր իրավունքն է, դուք եք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, ու բնականաբար չեմ կարող ամբողջ համակարգի մասին խոսել, բայց քանի որ ներկայացնում եմ կոնկրետ գերատեսչությունը, նշեմ, որ այնուամենայնիվ կան տարբերակներ այդ ճիշտ ուղու, ճիշտ տեղից ճիշտ ինֆորմացիան ակնկալել, եւ եթե անգամ ասենք ընտանիքի անդամները տարբեր համագամակներով պայմանավորված հոգեկան ցանալ վիճակ եւ այլն, բնականաբար կարող են ուղղակի բոլորից ամեն ինչի մասին տեղեկատվություն պահանջել, ապա քաղաքացիական հասարակության ինստիտուտները տարմով հենց նրա համար են ստեղծված, որ մարդկանց կարողանան ճիշտ ուղղորդել։ Այսինքն, եթե հարցը, եթե սոցիալական ծառայություն իրականացնող ստորաբաժանման ղեկավարից պահանջեն հանձի հանդիպանալու կամ, չգիտեմ, զովելու հանգամանքների վերաբերյալ մանրամասն տեղեկատվություն, բնականաբար չեն կարող ստանալ, եւ դրանով աշխատանքը կգնահատվի ոչ բավարար։ Եվ այդ առումով կներեք, պարոն Սակունց, կարճ եմ խոսելու, ինչպես միշտ գիտեք, եւ նույն տրամաբանությամբ, այսինքն, երբ որ մենք խոսում ենք, օրինակ, նույն տեսեք, ասում են, դեպքը գնացել են, փորձել են պնից բարձեն, թե ովքեր են ներգրաված եղել, ինչ հրամանատարներ եւ այլն, դա այս պարագայում նույն ձեր ասած տրամաբանության շրջանակում Պանան այս դեպքում շահագրգիռ մարմին անգամ կարող հանդիսան, եւ այս դեպքում ճիշտը ոչ թե ՊՆ գնալն է, այլ միգուցե դատախազություն կամ քննչական կոմիտե, որտեղ հարուցված քրեական գործը այնուամենայնիվ ՊՆ օղակները չեն վարում։ Ռազմական ոստիկանությունից հետո ամբողջ քննություն իրականացվում է քննչական կոմիտեի անպատասխան ստորաբաժանման եւ զինդատախազության կողմից։ Եվ այդ առումով, այսինքն, եթե մարդկանց ուղակի ուղղորդել ասել գնացեք ՊՆ, ընդդեմից փորձեք ստանալ, միգուցե ճիշտ հասցեատերերի մոտ, եթե մենք մարդկանց ուղարկենք, ինքներս յուրաքանչյուրս մեր մասով բավարար պատասխանատվություն ունենանք, կարողանանք այդ հարցերին ճիշտ արձագանքել, եւ նաեւ քաղաքացիական հասարակության ինստիտուտները անհայտ անձինք, ովքեր անհատ անձինք, ովքեր բավարար եվագիտակցություն ունեն, որ մարդկանց կարողանան ճիշտ խորհուրդներ տալ, այդ պայն կարծում եմ բոլորը մեկ նպատակի համար էին աշխատում, որ բոլորը կարողանան գոնե ընտանիքի անդամներն այդ վիճակից ինչ որ տարբերակով օժանդակել անել։ Մեր ծառայության մասով նորից եմ կրկնում, բոլորի համար հասանելի, ովքեր դերևս չեն եղել, եթե ցանկություն են, միշտ բաց է եղել ամբողջ Բաբայան 4 հասցեմա գտնում, շատ շատերը գիտեն, եթե անգամ չեն լսել, միշտ հասանելի է։ Մենք նաև ոչ միայն մեր ծառայության հետ կապված, այլ ընդհանրապես այլ յուրաքանչյուր հարցով գոնե մարդկանց կարողանանք ճիշտ ուղղորդել։ Շնորհակալություն, Արմինե խնդրեմ։ Նեցիկ, դուք այս 1 րոպեվա ընթացքում ներկայացրեցիք մեր ինստիտուցիոնալ խնդիրների ողջ փիլիսոփայությունը։ Ինչու՞, որովհետև քաղաքացին իրապես պարտավոր չէ իմանալ, թե ինքը ուր պիտի դիմի, քաղաքացին պարտավոր չէ իմանալ, թե որ մարմինը, որ մարմինը ինչով է զբաղվում, ինչպես է զբաղվում։ Այո, հանրային սեկտորը այդտեղ անելիք ունի, բայց նորից առաջնային դերակատարը պիտի լինի պետական մարմինը, որի լրատվական ծառայությունների միջոցով, համապատասխան դեպարտամենտների միջոցով պետք է պարբերաբար իրազեկման աշխատանքներ անի NGO-ներին, այնպիսի մարմիններին, որոնք հանրային դաշտում ունեն, ուրեմն, ունեն որոշակի խոսելու հնարավորություն, ներկայացնելու իրազեկման աշխատանքներ կարող են անել, որպեսզի այդ սեկտորի միջոցով նաև տեղեկատվությունը գնա քաղաքացիներին։ Սա, եթե պետական մարմինը առաջնային մանդատ էստեղ չի վերցնում իր վրա, ինչ որ մի պահի այս աշխատանքը ուղղակի արդյունավետ չի լինի։ Ամբողջ խնդիրը կարող են անում, սա մի հատ էլ արձանագրենք։ Ամեն մի գերատեսչություն ունենում է ինչ-որ ներկայացուցիչ, բացառությամբ, հա, բանը, որին մշտապես հանրությանը ներկայանալու տարբերակն է, բայց այդ ներկայացուցիչը քաղաքականության որոշման մեջ կարող է որոշիչ նշանակություն չունենա։ Բացառությամբ, իհարկե, այսօր քնչական կոմիտեի, հա, ռազմական հանցագործների, դա մի քիչ առանձին ոլորտ է, որտեղ քնչի կարգավիճակ մի քիչ այլ է, բայց այն, որ Պարոն Ալիսյան, դուք չեք կարող ամբողջ պաշտպանության նախարարության բոլոր ստորաբաժանումների փոխարեն պատասխանել, դա միանշանակ է, բայց քաղաքաց մի բան պետքա տիրապետողնի, քաղաքացին իր լսված լինելու իրավունք ունի,
պետք է լսված լինի քաղաքացին, անկախ նայես թե որ պաշտոնատար անձի մոտ է, դա մա պրիմիտիվ տեղեկացության ազատություն, եթե մարդը չգիտի, որ ճիշտ հասցեով չի գրված, պարտադրում է պետական մարմին ուղարկի ըստ հասցեան, ոչ թե քաղաքացին ասի ես դա տերը չեմ, այլ նամակը կամ տեղեկացության հարցումը վերահասագրի այն մարմնին, որը դրանով զբաղվում է, եւ այն ասի, որ ձեր պատասխանը կստանաք ես ինչ մարմնից, այսինքն ձեր պատասխանատվության տրամաբանությունն է։ Հիմա այլ հարցը, որ ենթադրենք մարդիկ ունեն հարցեր եւ պատասխաններ ինչ որ ասենք լսված լինելու, մի կներեք էլի անձնական օրինակից ասեմ, հենց գիտեն ասենք թե իրավապաշտպան կազմակերպությունը ամեն խնդրով կարա զբաղվի, գալիս են, լսում ես ընդամենը, որտեղ մարդը չեմ դժգոհ է, զայրացած է, կարող է կեն ցաղային սոցիալ շնորհակալություն պարոն Մարտան, հետո կարող է դու ասես որ կամ ինչ կամ, բայց կարող է վերջում ոչ մի բան չասի, ասես ինքը համխոսա, խոսա, խոսա, դու վերջում շնորհակալությունը գնա, որտեղ գիտեք էլեմենտալ բան կա, որտեղ մարդիկ ուզում են լսված լինեն, ու իրաց ասում ես թե գիտեք այս սա ճանապարհը, դա ինձ էլ շնորհակալ, հասկանում եք, այսինքն այստեղ վերաբերմունքի մասին է խոսքը, խնդրեմ Սուսաննա, ինչ որ ցանկություն ունեք։ Շնորհակալություն, ես այս եկույցի և ընդհանուր աշխատանքների մասով այնքանով ունեմ մասնակցություն, որքանով եղել եմ հարցազրույցավարներից մեկը, նշեմ, որ ընդհանուր խոսելով հարազատների հետ կար թերահավատություն ընդհանուր աշխատանքների վերաբերյալ, քանի որ մտածում էին, որ մենք էլ կլսենք ու կգնանք և ոչ մի գործողություն չի ընթանա, բայց որպես ընդհանրացված կերպով ծնողների մտահոգիչ հարցերից մեկն եմ ուզում բարձրաձայնել, այստեղ զեկույցում տեսնում ենք արձանագրված հստակ անուն ազգանուններ հարազատների կողմից, ովքեր կարելի ասել մեղադրում են, նաև հենց գործողությունների մասնակից հրամանատարների անուններ են նշում, ուզում եմ հասկանալ զեկույցի մեջ սրանք միայն մնացել են որպես արձանագրություններ, թե ընթացիկ աշխատանքներ են իրականացվում այս անուն ազգանունների հետ կապած, այսինքն անձանց մասով քնչական կոմիտե եւ այլն, այսինքն ինչպիսի աշխատանքներ է իրականացվում։ Այսքանը։ Շնորհակալություն այս հարցը բարձրացնելու հետ։ Կարելի է եւս մեկ հարց, եւ արդյոք ունենանք մենք եւս մեկ հանդիպում կամ լուսաբանում, երբ արձանագրված խնդիրների մասով արդեն կունենանք որոշակի տոկոսային հարաբերությամբ նշելու, հա, թե որ խնդիրները ինչպիսի լուծումներ ստացան։ Շնորհակալություն հարցերը բարձրացնելու համար, իհարկե ծնողների կողմից, հարազատների կողմից կոնկրետ անուններ նշվել են որոշակի ենթադրյալ հանցագործությունների կամ խախտումների հետ կապված, քանի որ այս զեկույցը դեռևս չի հրապարակվել, այսօր առաջին օրն է, որ մենք հանրությանը ներկայացնենք, մենք բոլոր պատկան մարմիններին, բոլոր իրավապահ մարմիններին եւ պետական մարմիններին, պատգամավորներին, խմբակցություններին կուղարկենք եւ իհարկե միջազգային կազմակերպություններին, իսկ արդեն հետևողականության առումով բնականաբար կանդրադառնանք, թե որքանով են դրանք որոշակի ժամկետներում հա կատարվել եւ բնականաբար կկիսվենք այդ փորձով եւ այդ տեղեկություններով եւս։ Սուսաննա ջան, հաշվի առնելով, որ անհայտ կորացի մասին օրենքի նախագիծը արդեն մոտ 20 տարի օրակարգում է, ես ձեզ խոսք չեմ տալիս, որ շատ շուտ ինչ որ այդ օրենքի ընդունման վերաբերյալ կունենանք առաջընթաց, հա, դրա համար պատկասեք 20 տարի մենք պարբերաբար անդրադառնում ենք, ցավոք սրտի նույնիսկ եմ կրկնում, կորուսների արձանագրման, չնայած միջև դրա առանց դրա այդ ենք ընթացիկ, երբ ուղղակի ընթացքում միջև մարդկային կորուս չի լինում կամ խնդիրներ չեն բանան տեղից շարժվում, հա, ասում են թե դա կարևոր չի, բոլոր դեպքերում այդ մեր օրակարգում է գտնվում եւ դրա համար այս հանդիպման իմաստը, որ դա դառնա ընդհանուր օրակարգ, հա, դա ոչ թե միայն մի կազմակերպության, այլ նաեւ մեր բոլորիս ընդհանուր օրակարգը, որ այս հարցերի ուղղությամբ համատեղ կամ առանձին ուշադրության կենտրոնում պահենք, այդ ուղղությամբ շարժվենք։ Շնորհակալություն բոլորի մասնակցության համար, մեզ բոլորիս հաջողություն այս խնդիրների լուծման համար, հա, անորոշությունը հստակություն դարձնելու ուղղությամբ, հաջողություն։ Բարո սակուց, մենք էլ ենք շնորհակալ այսօրվա միջոցառումը դες կազմակերպելու համար, բայց ես մի հատ կուզենայի հասկանալ,
Այո, շատ մեծ գործարվում է, դուք ուղիշ տեղերել եք գործանում, կոնկրետ մեր խմբի վերաբերյալ, բայց կուզեի մի բան հասկանայի, մենք տուն գնալով, ինչ պետի զգանք, վաղը պայքարել ենք, այդ բովանդակությունը, այդ պայքարի, ինչ ափոխ է, այսօր որ հանդիպեցինք, շատ կարևոր է, որ պետի հանդիպենք, հասկանում եք, տեսեք, հաստարեք ման եմ ասում, ինձ թող ներող լինեն, կարելի է, չէ, սպասել մինչև վերջ ավարտ ունենա միջոցառումը, ու վերջում մի հատ հասկանալ, թե ինչ կարելի է գործ անել, խոսենք, գնանք տներով, խոսենք, գնանք տներով, ես եթե իմանամ, որ պետի եկել եմ խոսել, ես արդեն հոգնել եմ խոսելուց, դուք լավ գիտեք, պարոն Սարգսյան, դուք լավ գիտեք, ես այդ խոսելուց հոգնել եմ, նույնիսկ արդեն չեմ անում, ես ամենաշատը չեմ ուզում խոսամ, ամենաշատ ուզում եմ գործ, ֆիզիկապես, տեսանելի, առարկայական ինչ-որ մի բան անեմ, տեսեք, խոսում եք իշխանություններից, ամեն ինչ կա, մենք էլ ենք ստեղ գերի, մենք շատ հարցերի շուտ ես չեմ խոսում, շատ հարցերի շուտ ես պատերազմին եմ սպասում, հերիք եղավ, ես ներսի այդ դավաճանություն հերիք եղավ, այդ պատասխանատվությունը գալու է, այդ չհասկացա, ես մենակ արունթապելուց ենք մենք պատրաստ, թո մեկը մտածի, ինչքան եմ պետականամետ մտմոտեցումով եմ անարել, գնացել եմ դեսպաններին եմ հանդիպել, մի անգամ ես իմ պետությունը չեմ գցել, ես ասել եմ ամեն ինչի գնալու եմ, բացի պետական դավաճանության, ամեն ինչի գնալու եմ, որտև մեր սրբություններն ա, եթե այսօր մեր այս զինվորին մենք, մեր սրբությունները, եթե մենք չենք պահում, մենք չկանք, ես ինչ եմ պետ մարմնով, հոգին պետի պինդելնի, ուժերը, տեսեք, ես հետ եմ ասում, որ ինչ տվեց մեզ, ամեն մեկը ինքը ըստ իր, մենք կիսվեցինք ձեր հետ այն հարցով, կարող ասեք, թե ինչ նորություն ասեցիք, որ ընդհանրենք մենք չգիտենք, բայց այդ ներկայացման կամ այսպիսի հանդիպման քննարկման իմաստը նույնիսկ եմ կրկնում հարցը բարձրացնել այն մարմինների եւ այն կառույցների եւ օրակարգում, որոնք պետքա լուծեն հիմա, ակնկալում եք, որ միանգամից գործողություն արվում, չի լինելու այդպեսի միանգամից, որ ուզում եք, ներողություն, պետք կներեք, հիմա ես ալեգորիկ օրինակներ չասեմ, եթե ծառը տնկվես, հաջորդ տարի հաստատ բերք չես ստանալու, թե բան չկա, մոռացեք, բայց խոսում եմ 94 թվականի պատերազմից հետո ես քան ժամանակ, կներեք, այդ ոչ մեկը չեք առնչվել, չէ, ծանոթել չեք կարող այն առաջի պատերազմյան հայտկորածների կամ գերիընկածների հարազատների հետ, արդեն ծանոթացել եք, բայց մինչև այդ հասկանում եք, բայց չէր ընկալվում այդ բանը, հասկանում, ցավալի է, չէ, մենք հիմա պետք է աշխատենք ոչ միայն անհատական, այլ ընդհանրապես այս խնդիրը իսկապես լուծում, շատ դժվար է, բան չեմ ասում, հեշտ բան չկա, հիմա մենք գիտենք ինչ ենք անելու, եւ կասենք ձեզ ինչ ենք անելու, կլինի այդ արդյունքը, ես չեմ կարող ասել, բայց ես գիտեմ ինչ եմ անելու, մենք գիտենք ինչ ենք անելու, եւ ես ասում եմ, մենք ասում ենք այստեղ գրածա ինչ ենք անելու, հասկանում եք, չեմ ասում, մեր գործողությունները հստակ ա, մեր մոտեցումները հստակ ա, նոր չի, երեկվա չի կամ բան չի, արդյունքի առումով ես չեմ կարող ասեմ, ժողովուրդ ջան, բայց իրար հետ իրար միավորելու դեպքում, համատեղ աշխատելու դեպքում գուցե հավանականությունը ավելի մեծ է, սա է ամբողջ իմաստը, հաջողություն մեզ, համբերություն եւ նաեւ հետեւողականություն, լավ, Thank you.